Megfelelke azt neki jogai, hogy kéne dolgozni a bróce, tehát adóni kéne, ha kérdezik a bróce. Nincs persze anvani ma húsuma, mert a bróce hívna okannak voltak, ehhez értem, hogy sen használ le. Meg csinálnak borogé, hozták, nincs úgy koronakon, tam, ben meghodabban a kampili szopárban hovarizó. Ajl szinthez a tarbás, gortikneri, uvucunneri, pili szopárության, որևոր մարդուն կարող է տանել դեպի երջանկություն, շատ գործնական դասեր ենք ունենում եւ նաեւ գիտելիքներ մեզ փոխանցվում, որպեսզի կարողանանք ճանաչել ինքներս մեզ եւ իմանանք, թե ինչ ճանապարհով հասնենք այդ երջանկությանը։ Իմ անունն է Սա, Տիգրանը, մեզ հետ այսօր նույնպես դասը կվարի, ես Սուսաննան։ Այսօրվա մեր դասը նվիրված է բարգավաճմանը եւ լիգությանը։ Մենք խոսելու ենք տարբեր մեթոդների մասին, առհասարակ այդ կոնցեպտների մասին, հա, ինչ ենք հասկանում բարգավաճում ասելով, խոսելու ենք տիեզերական օրենքներից եւ ինչպես դրանք կիրառել, որպեսզի հասնենք այդ բարգավաճմանը։ Մի քանի պրակտիկա նույնպես տեղում կանենք եւ նաեւ սուսանանք իսկ որոշակի պրակտիկաներով, որոնք կարող ենք կիրառել հետագայում նույնպես այս դասերից դուրս։ Եվ առհասարակ կկիսվենք նաև մեր անձնական փորձով, ինչը որ շատ կարևորում ենք այս դասերին, առհասարակ մենք ավելի քիչ փորձում ենք ինչ-որ թեորիաներ պատմել եւ ավելի շատ տալ հենց այն փորձը, որը մենք մեր կյանքում ունեցել ենք, կիրառել ենք, տեսել ենք, որ դա աշխատում է եւ ուզում ենք շատ նաև այդ ամենը կիսվել, որ բոլորը կարողանան այդ գործիքները օգտագործել եւ նույնպես հասնել իմաստության, երջանկության, բարգավաճման այդ ամենիչով այսօր ձեզ հետ կկիսվենք։ Վերջում նաև կունենանք հարցեր պատասխան, դուք էլ կկարողանաք թե ձեր փորձով կիսվել և թե հարցեր մեզ ուղղել, մենք փորձենք այդ հարցերի պատասխաններ նույնպես ձեզ փոխանցել։ Երևի թե այսքանը, ես հիմա կփոխանցեմ խոսքը Սուսաննային, Սուսաննան այս գործնական մի քանի բաներ կպատմի, մեթոդներ, մենք էլ Տիգրանի հետ կլրացնենք ընթացքում մեր փորձից։ Ես իմ ներկայանալը կհետաձգեմ եւ թեորեն ներկայացնելու արանքում կպատմեմ իմ փորձից, թե ինչպես եմ դա կիրառել եւ ինչ արդյունքներ եմ ստացել, ու այդպիսով կներկայացնեմ ինձ, որ միանգամից սկսենք։ Ինձ մի հարց է հետաքրում այստեղ նստած մարդկանցից, ով է ամբողջությամբ ընդունում, որ ինքն է ստեղծել իր իրականությունը, իր կյանքի ամեն վայրկյանը, իր կյանքում բոլոր երևույթները եւ բոլոր մարդկանց, ով է ամբողջությամբ վերցնում այդ պատասխանատվությունը, ուզում եմ ձեր ուղղակի ձեռքը տեսնեմ, ով է ամբողջությամբ դիտակցում դա։ Մասամբ, իսկ հիմա մասամբ, ովքեր են մասամբ։ Լավ, ուրեմն մինչև անցնենք ֆինանսի հետ կապված թեմաներին, հենց մակուլ ֆինանսին ու մակֆինանսի հետ պրակտիկաներին, ես մի փոքր տեսություն կուզեմ ներկայացնեմ մեր մտածելակերպը, հա, մոտեցումը, ու առհասարակ այն, ինչ կներկայացնեմ, արդեն վաղուց գիտությամբ պապացուցված է, ընդունված է, կարիք չկա կասկածելու եւ վիճելու, հա։ Հիմա մեզ բոլորիս ծանոթ է CRISPR-ի քրիստոնեությունից, մեզ բոլորիս ծանոթ է, ինչ ցանես, այն կհնձես արտահայտությունը, բոլորիս է ծանոթ, հա, բայց ես մարդկանց հետ զրուցելուց շատ հաճախ նկատում եմ, որ մարդիկ չեն գիտակցում, որ ինչ հաճախությամբ են իրենք դա անում, հա, ինչպես են ցանում եւ ինչ հաճախությամբ։ Մարդը մտածում է ամիսը մի անգամ ինչ որ լավ գործ անելուց, հա, ինչ որ բան ցանել, երկու օր մեկ, չգիտեմ։ Ինձ հետաքրքրում է այստեղ մստած մարդկանց մոտ, ինչպես ենք մենք ցանում ու ինչ հաճախությամբ, զուտ ու մի քանի պատասխան, արագ պատասխանենք, հա, ինչպես ենք մենք ցանում։ Մեր արարքներով, մեկ, էներգիա ծախսելով, ջանք ներդնելով։ Դե դա էլ արարք համարենք, ահա, էլ փոխանցելով։ Այդ էլ արա։ Այդ էլ արա։ Խոսքով, ահա։ Մտքերով, ահա։ Մի հատ է կարևոր էից մնաց։ Զգացմունքներով։ Այս զգացմունքը, ահա։ Եկեք առանց շատ բաներ կան, հա, ինչով որ մենք ցանում ենք, բայց առանձնացնենք այդ 4-ը, հա, խոսքով, մտքով,
զգացմունքներով եւ արարքներով։ Ու հերթով մենք անցնենք այդ բոլոր կետերով ու կհասկանանք, թե ինչպես է մեր ֆինանսական այսօրվա վիճակը, հա, ու համատական մեր ներկա պահին ունեցած մտքերի, խոսքերին եւ այլն։ Հիմա ըստ տիբետական գրականության յուրաքանչյուր վարկյանում մարդը ցանում է կարմիկ 65 կարմիկ սեր, հա, դրանք հետք են թողնում, հա, մեր էներգիայի կտորներ են, այսպես ասած, հետք են թողնում մեր գիտակցության մեջ, եւ ամեն վարկյան կրկնապատկվում է, պատկերացեք, հետո ինչ մեծ էներգիա, դրա համար մի փոքր ցանած, ասենք մի փոքր հատիկը ցանած, մենք հետո զմերուկ ենք միած մեծ ստանում ու չենք էլ հասկանում, ես որտեղից եկավ մեզ, հա, ինչի եկավ, հետո այդքան տրիվիալ չի, նույն ձև չի, հա, շատ տարբերվում է ինչ ցանեցիր, ինչ ընծեցիր, այդ գիտելիքը մենք չունենք ցավոք սրտի, ու կան հին ուսմունքների գրքեր, որտեղից կարելի է վերցնել, ասենք մի 1000 օրինակ, հա, ինչ ցանես, ինչ ընծես, բայց դրանից ավել ինձ որ չի հասել, այսպես ասած։ Հիմա մենք ցանում ենք, ասացինք, մտքերով, խոսքերով, զգացմունքներով, արարքներով։ Հիմա պետք է մինչև այս ամեն ինչը ընդունելը պետք է հասկանանք, որ սկզբում մենք մտածել ենք նոր եղել այդ իրադարձությունը, հա, պատճառը հետևանքային կապը շատերը չեն հասկանում, ասում են ինքը արեց, ես ռեակցիա տվեցի, ինքը արեց, ես ռեակցիա, բայց ինքը հետևանք է, ինքը պատճառ չէ, այսինքն ինքը հայլու միջի անդրադարձած մարդն է, հա, հայլու հետ մենք կրիվ չենք անում, պիտի հասկանանք, որ ինչ արդեն հասել է ֆիզիկական մակարդակ, դա հետևանք է, դա պատճառ չի, այն մեր ռեակցիան, մեր ընտրությունը, այ դա պատճառ է ստեղծում։ Հիմա անցնենք մի հատ գաղափարի, որը կոչվում է դատարկություն կամ ռուսերեն ուստատա, գիտենք այդ գաղափարի մասին, զուտ ձերքեր, որ հասկանամ, ովքեր գիտեմ ուստատան ինչը, հա, լավ, ինչա ուստատան, պարզ գրիչի օրինակով, հա, երբ գրիչը դրված է սենյակում, նա ոչինչ է, երբ մտնում այդ սենյակ մարդը, հա, ինքը տեսնում է գրիչ, եւ դա օգտագործում է, ու կարելի է եւ գրել, կարելի է ծագել ինչ որ բան, հա, այսինքն մի քանի պոտենցիալ ունի, որով կարելի է օգտագործել գրիչը, իսկ երբ որ մտնում է շունը, հա, այդ սենյակ, ինքը դա խաղալիք է օգտագործում, այսինքն գրիչը ինքը մի քանի պոտենցիալներով օժտված առարկա է, ինքը ոչինչ է, դա մտնող դիտորդն է, հա, որոշում, թե դա ինչ է եւ ինչպես կարելի է իրան ընկալել եւ օգտագործել։ Նույնը կասեմ թղթադրամի, հա, հենց քանի որ ֆինանսի հետ է կապված մեր դասը, նույնը կասեմ թղթադրամի մասին։ Թղթադրամը, ասենք հնդկացիները, հա, որ 100 տարի առաջ է թղթադրամը տեսնենք, միգուցե եւ զարդեր սարքեին թղթադրամից, կամ խարույկի մեջ այրեն շատ արագ, հա, իրանց համար վառելանուկ լինել, եւ մի ուրիշի համար դա առողջություն է, մի ուրիշի համար ճամփորդություն է, մի ուրիշի համար ուղղակի սնունդ է, հա, այսինքն ինքը մաքուր, դատարկ էներգիա է, հա, հնարավորությունը, որը շատ տարբեր ձևերով դիտորդից է կախված, հա, օգտագործողից, մարդուց է կախված, թե ինքը ոնց է դա օգտվում, մեկը զենք է առնում, մեկը չգիտեմ ինչ, բայց դա կոնկրետ նյութը չունի որևէ առանձնահատկություն, հա, ինքը դատարկ է, ինքը պոտենցիալների հավաքածու է, դա մարդն է որոշում, թե ինչպես դա օգտագործի։ Շատ հաճախ ինչ-որ մեկի համար դու շատ աջելի ես, մյուսի համար դու շատ վատն ես, այդ մարդուց է, այսինքն դիտորդից է, ինչի է ինքը տեսնում քո մեջ լավը, թե վատը։ Լավ, ինձ թվում է մի հատ էս դիտորդի էֆեկտը պատմեմ, մոտ 1900-ականներ, չէ, 1800-ականների վերջին Թոմաս Յունգը փորձ է անում, հա, վերցնում է ֆոտոնները, լույսի մասնիկները, կրակում է հերթով, ու մի հատ թիթեղ է վերցնում, որի վրա երկու հատ անցք է, հա, բացում, ու հետևի էկրանի վրա այս լույսերը կրակելուց նայում են, տեսնում են, որ երկու հատ գիծ է, այսինքն մասնիկը կամ մի անցքով պիտի մտնի, կամ մյուս անցքով, ու տեսնում են այս երկու գիծը, հետո ինչ-որ չգիտեմ ինչի, թե հատուկ նկարում են ու չեն նայում, ու տեսնում են, որ երբ օրինակ չեն նայում փորձը, ուղղակի կամերայի վրա նկարել են ու չեն նայել, տեսնում են, որ նստելա շատ տեղերում, այսինքն ինտերֆեր մասնիկը պահել է իրան
ալիքի պես, ու ընտել ինտերֆերենս արել ալիքներին, ու նստել է շատ տերեմ, որը այն ժամանակվա բացատրությամբ հնարավոր չէր, հա, որ մի մասնիկը հայտնվել է մի քանի տեղ. Այն ժամանակ քվանտային ֆիզիկան այդ տվականներին այդպես չէր կարող բացատրել. Ինչ է տեղի ունենում, անվանում են եզրակացություն, որ կախված դիտորդից, մասնիկները կարող են իրենց պահել ալկե ու հայտնվել ուրիշ տեղերում. Այս մեր ֆիզիկները, հիմա ինչա, մի քիչ անցնեմ էներգիային ու մատերիալիզացիային, հա? Մենք ունենք բոլորս, ունենք ինչ-որ քանակի էներգիա, հա? Որը, ու էներգիայի դասը ինձ թվում է շատ երկար ու առանձին է, բայց որը մատերիալիզացնում, մաթ բառը, հա, այսինքն երեխաներ ենք մենք մատերիալիզացնում մեր էներգիան, մեր ցանածը, մեր, ու հա, ասենք արժանիքներ, հա, միգուցե մատերիալիզացնում ենք, սարքում ենք երեխա, միգուցե մատերիալիզացնում ենք գումար ենք վաստակում, մատերիալիզացնում ենք ընկերներ, հա, եկեք համարենք, որ ցանկացած բան, որ մենք մատերիալիզացնում ենք, ստանում ենք մեր կյանքում ունեցած որևէ տեսանելի բան։ Հիմա եթե ձեր էներգիան շատ է, դուք շատ բան կարող եք մատերիալիզացնել, եթե օրինակ մարդու մոտ շատ է, ինքը ընկավ կոնֆլիկտի մեջ հարազատ մարդկանց հետ, էներգիան պակասեց, այդ օրը իրենց ինչ-որ բան են գողանում, կատուն սատկում է, մեքենան խփվում է, այսինքն դու կարող ես նյութական պահել քո էներգիայով ի չափով, հենց էներգիան պակասեց, նյութական չես կարող պահել, իրենց ազատվում ես, քեզնից տանում են, անգամ գողը գիտի ումից տանի, հա, որովհետև քո էներգիան չի պահում այդ գումարը։ Հիմա միանգամից մի հատ բան ասեմ, հա, որը պրակտիկայում ձեզ շատ պետք կգա, ազատվեք հին իրերից ձեր տանը, որոնք որ ձեզ օգուտ չեն տալիս, եթե մի 3 տարի ինչ-որ մի բան չեք օգտագործել, դուք էլ չեք օգտագործի, դա հանեք, բայց որ 4-րդ տարին նեց տեղին պետք կան, ես մի տարի հետո տանում եմ, ինչ-որ չեմ կարող անում, չէ, տալիս եմ ուրիշներին, ես մտնում մտնի ու թափի, հա, նու Մարի Կոնդո դերից ճապոնացի աղջիկ կա, որը շատ մեծ գումարներով աշխարհի մյուս ծայրն է հասնում եւ մաքրում է այդ հինը, ու սովորացնում ոս դասավորեց, որ երբեք հին բան չի լինի թոմով, եթե դուք հինից ազատվում եք, նորին տեղ կա ձեր էներգիան կարող պահի, եթե դուք հինից չեք ազատվում, չունեք տեղ այլևս, դա վերաբերում ոչ միայն ձեր տանը, դա վերաբերում ավտոտնակին, համառանոցին, ծնողներին, տան պեջի տանը լցնելը, ձեր տանից ամեն տանել ուրիշ տեղ, առհասարակ պետք է նվիրեք նրան, որ կվայելի դա, մի խոսքով դա պրակտիկա, հա, տեսականից անցնենք պրակտիկային։ Ուզում եմ մի երկու բար խոսանք բանի մասին, թե ինչ կա, որ կարա այդ էներգիան շատացնի, այսինքն ինչ մեթոդ չասեմ, որ իրան բնական գործընթացներ են, բայց մարդը պետք է մի քիչ դրան դիտակցված մտենա ու այդ գործոնները իր կյանքում կարողանա, չասեմ կառավարի, բայց օգտագործի իշա ի բարի։ Դե խոսացինք կարմայից, հա, ինքը որ պատճառ հետևանքային կապ է ու շատ դեպքերում մենք ապրում ենք, բայց չեն գիտակցում իր կարևորությունը, կամ գիտակցում ենք, բայց մի ուրիշ բանա, որ գիտակցում ես, ուրիշ բանա, որ առօրյա կյանքում կարող ես դա ոչ թե դառնա քո համար սենց ինչ-որ իդեա ֆիքս, այլ դու կարողանաս իրան ճիշտ գործարկես քո կյանքում, ու տենց արևելքում շատ են ասում, էլի, որ ասում են այն վիճակում, որ դու հիմա գտնվում ես, դա քո նախորդ վիճակների հանրագումարն է, իսկ այն ձևով, եթե դու ուզում ես քեզ տեսնես, թե ապագայում ոնց պիտի լինի կյանքը, քո կյանքը ներդնողն է, ոնց որ հիմա դու ես ապրում, էլի, այսինքն դա շատ ուժեղ ձևի փոխկապակցված է, ու որ խոսում էինք, Սուսաննա, որ ասեց արժանիքները բան, տենց իմ մոտ ես բան եմ արել, ինչ-որ կատեգորիաներ կա, որ հստակ հասկացել են, որ իրանք կյանքում շատ կարևոր են ու իրանք շատ են օգնում, որ դու կարողանաս լավ էներգիա հավաքես ու արժանիք հավաքես, տենց փոքրուց կարող է լսատնը ոչ կարող է, հաստատ լսում են, որ ինչ-որ մի հատ կարող է վարդ բանից մեկը փրկվի, ու ասի ում էին կտոր հաց տվե, որ այդ դժբախտությունը ինձ ոնց որ
կողքով անշրջանցես, կողքով, դա էլի էներգիայի բանը, օրինակ է, որ դու այդ էներգիան ունես, որ կարողանում ես այդ ասենց ասած նեգատիվ էներգիան տրանսֆորմացնես կամ դա ուղղակի քեզ կողքով անցնում է, կամ նույնիսկ եթե շուտ դժվարություն է պատահում, հենց թեթև ձևով է սելի դրանից պրծնում, այդ արժանիքներ հավաքելու, այդ էներգիա հավաքելու, օրինակ իմ համար կարևոր ձևերից մեկը դարել է շնորհակալ լինելը, այսինքն այդ որ մարդ կարա համ մտքով անի, համ դա կարա վերացի բուն գործողության ու դա շատ մարդին կոգնի կյանքում, որ իրա գործերը սենց լավ գնան, ինքը բարգավաճի ու այդ բանն է, որ ես տարիների ընթացքում հասկացել եմ, որ ես է իմ կյանքում անտեսել եմ շատ ժամանակ ու մտածել եմ, որ ամեն ինչ պետք է լինի նենց ոնց որ կա, այսինքն այլ ձև չէր կարա լինել, բայց կարա լինի հազար ձևի այլ ձև ու այն ինչ որ կա, դրա համար շատ կարևոր է էլի այդ շնորհակալ լինելու զգացողությունը, որ շնորհակալ ես, ամեն մարդ կարա իրա ոնց որ մտքի ֆորմատով շնորհակալ լինի ճակատագրից, աստծուց, չնտեսերքից, նայած մարդ ինչ բան ունի, հա, պսիխոտիպի է, ինչ հավատամք ունի, բայց այդ որ ինքը շնորհակալ է նրա համար, որ կա, ապրում է, արարում է, փորձում է ինչ-որ մի բան անի, այդ ցենց շատ կարևոր է, որ մարդ ուղղակի գիտակցի, հենց սկսում է գիտակցել, բայց այդ էլ ասեմ, որ կարող է դա սկզբից թվա մեխանիկորեն ինչ-որ գործողություն, այսինքն ասում են դա սովորություն դարձնելու համար, առավոտը ոզարտնում ես, աշխատի առաջին միտքը դա դնի, որ գոնե ասենք 3 անգամ ասա շնորհակալություն, քնելուց ասա շնորհակալություն, առաջի հետից կարող է դա թվան շու մեխանիկական անկապ աշխատանք, բայց դա սովորություն դարձնելու ու ավելի դա խորքային զգալու ճանապարհներից մեկն է, որ տենց անես, հետո ավելի տենց խորքային կարազդա զգաս ու բացի զգալը, հետո արդեն դա կարաս գործի վերածես էլի, հիմա որ մեկը քեզ լավություն անում, հենց կարող ավտոմատով մտածես, որ հա դու էլիան պետք է լավություն անես, ոնց որ դա օրենք է, հա ինչ որ էներգիայի փոխանակման թեկուս, բայց հետո որ այդ շնորհակալության զգացումը ապրում ես ու դու մարդուն իրոք շնորհակալ ես, դա այդ լավությունը վերադարձնելու ավելի ինձ թվում է որակապես տարբերվող արարք է, ու շատ կարևոր է ինձ թվում է դա բարգավաճման օրինակ մեթոդներից, որ ոնց մարդ իր կյանքը ավելի լավացնի, որ իր արժանիքները հավաքի, այդ շնորհակալ լինելն է։ Շնորհակալություն։ Ուրեմն անցնենք մի քիչ տեսություն շարունակենք հեսա պրակտիկան ընդունելու, ուրեմն թիթեռի էֆեկտ բաբջկի լսել եք, հաստատ լսեք, ուրեմն 1972 թվականին ուսանող Լորանսը, անունը գրել եմ, որ ինչ է, հորձարկումներ անում, այնքան մետեորոլոգիական կենտրոնում աշխատում, ու այդ ծրագիրը, որով իրանք հաշվարկում են, որտեղ ինչ պիտի լինի, մի փոքր շատ աննշան փոփոխություն անում մի տեղ, ինչ որ թվի մեջ, տեսնում, որ այնտեղ ցունամի առաջացավ, հա, ու այդտեղից իր այդ ենթադրությունն է գալիս, որը հետո իհարկե ինքը գիտականադառնում ապացուցումա, որ եթե թիթեռի մի թևերի մի թափահարումից Բրազիլիայում կարողացունամի առաջանալ Տեխասում, հա, ու հետո ապացուցումը արդեն վերում է փիլիսոփայության, որ մեր ցանկացած գործողություն, ցանկացած թվում է թե ինչ արեցի, որ հա մի փոքր գործողություն ամբողջ աշխարհի վրա շատ մեծ ազդեցություն է ունենում, թե լավը, թե վատը, զուտ այդ էֆեկտի մասին։ Հիմա մի հատ էլ կոլեկտիվ գիտակցության մասին խոսենք, հա, հիմա շատերը ասում են, հա, ես կանեի, բայց գիտես, ամուսինս չի թողում կամ չգիտեմ, ես ինչն ա մեղավոր, այսինքն մեզ մենակ մենք չենք որոշում, հա, հիմա այստեղ այս փիլիսոփայությունն է, որ ամեն ինչ ես եմ որոշում, ես եմ, հա, ես եմ ցանում, ես եմ ընձում, ու մեկ էլ հանկարծ մենք ունենք լիքը խոչընդոտն է, որ չեն թույլ տալիս կամ ինչ-որ հանգամանքներ են ստեղծում, կամ կոլեկտիվ գիտակցություն, երբ որ դուք ձեր գիտակցությունը փոխում եք, ձեր շրջապատող մարդկանց գիտակցությունը ավտոմատ փոխում է, գուցե մարդկա ուժ դժվար բան, բայց
փոխվում է, հրաշքի պես մի բան է, բայց դիմա։ Հիմա ուրեմն այս կոլեկտիվ գիտակցության հետ ինչ փորձեր են արել։ Մի մարտամակում, մի կղզում, որը բացարձակ առանձին է, հա, կապիկներին օրինակ սովորացնում են խնձորը լվանալ նոր ուտել, տեսնում են, որ մյուս մարտամակում կապիկները սկսեցին խնձորը լվանալ նոր ուտել։ Ուտել շատ-շատ փորձեր կա կոլեկտիվ գիտակցության, թեկուզ ասենք, եթե տեսնենք վրչունների աշխատանքը, եթե տեսնենք ցանկացած երամով, հա, կենթանիների աշխատանքը, տեսնենք, որ իրանք կոլեկտիվ գիտակցությունից են էլի օգտվում, իրանք չեն կարող իրար հետ մեսենջերներով, ռացիաներով չեն խոսում, որ այդ ձև լավ աշխատա, թե ով ինչ պիտի անի։ Սա հիմա որպես եզրակացություն այսքան բանի, որ ասեցինք, մենք ենք ստեղծում մեր այսօրվա իրականությունը մեր մտքերով, խոսքերով, արարքներով և զգացմունքներով, անդրադառնալ հատիկ առ հատիկ բոլորին։ Մենք ենք պատասխանատու մեր կյանքում այս պահին տեղի ունեցող իրադարձություններին ու հոգեվիճակի համար։ Մենք ենք ընտրում, թե ինչպիսի պիտի լինի այս պահը ու վաղվա օրը, դարձի ու կստանաս, դա աստվածաշնչից է, հա, խնդրի ու կստանաս։ Ես եմ իմ կյանքի սցենարիստն ու ռեժիսորը, եթե ինչ-որ մի բան լինում է, որ ինձ հանում է ունից, ասում եմ, ստոպ, ես եմ ռեժիսորը, ինձ մի հանեք ունից, ես եմ որոշում։ Եվ իմ վտավիճակը և իմ վարքը ազդում է ամբողջ աշխարհի մարդկության գիտակցության վրա։ Այսպես էս եզրակացությունը զուտ այդ գիտական օրինակներից։ Հիմա կուզենամ քննարկենք մտքեր, որոնք մեր գլխում շատ-շատ արագ ձեռք բարձրացնել, առանց խոսել, ուղղակի ձեռք բարձրացնել, այդ միքը ու գլխում հաճախ ծախում կամ առհասարակ ծախում, որոնք բերում են աղքատ մտածելակերպեն և բերում են աղքատություն և լիություն բերող մտածելակերպ, որը մեր կյանքը փոխում է դեպի առատություն։ Հիմա, օրինակ, ժլատ մտքեր եմ ասում, սարսափելի եմ մտածել, թե որ քան գումար եմ ծախսել ուսուցիչների վրա անհատական պարապմունքների ժամանակ։ Բոլորը ափսոսում են, երբ որ ինչ-որ մի տեղ մի բան վարձ են տալիս, բարձրալինում, բոլորը ափսոսում են, երբ լսել, որ ասեն, օրինակ, ինձ հաճելի է ապահովել ուրիշ ընտանիքների բարեկեցությունը, ուրախ եմ, որ աշխատանք ստեղծեցի այլ մարդու համար։ Այս զգացողությունով ունեցել ես առատությունը, ահա, ուրախ եմ, որ ես ստեղծել եմ աշխատանք, հա, ես ինչ մարդու համար, տվել եմ իրան այդ գումար, շատերը չեն կորնզատո։ Հա, և դրա դիմաց նաև ստացել եմ գիտելիք, այո, և դրա դիմաց ստացել եմ գիտելիք, աջեց, և այլ եմ կում։ Հիմա, այնակ ֆիլմ դիտելիս մենք ինչ ենք ամենք, մտքի անթակ միտքյա, չէ մեր մոտ առաջան ֆիլմ ենք դիտում անթակ, օրինակ, տեսում ենք միակ ինչ-որ մեծ ասապնյակ ու ասում ենք մենք ուր, իրանց միլիոններ նուր, հա, սենց, ենք կան մտքեր առաջան, ես տենց տուն չեի ուզենա, բա ով պիտի մաքրի, օրինակ, կամ այդ կան լույսի վարձով պիտի տա շատ շատերի մտքով, տղամարդիկ բոլոր ասում, բա դրա վարձերը, այդ մեծ տները նայելուց, հա, կամ հաղկատության մտածելակերպն ասում է, ինչպես պակասեցնեմ իմ ծախսերը, իսկ հարուստ մտածելակերպը լիություն բերում, ասում է, ինչպես մեծացնեմ երկամուկները, ծախսերը քչացնեմ, չեմ ուզում։ Հետո ամաչել, հա, ամոթ է հարուստ լինել, ինչ կասեն ողկինների մասին, և լիություն բերող մտածել, ամոթ է աղքատ լինելը, ախասարակ ամոթ։ Հետո վախերը, բա որ մեր մոտ չստացվի, մարդիկ բամբասեն և այլն, իսկ լիությունը մեր մոտ հաստատ կստացվի, մենք ամեն ճանում ենք դրա համար, որ չստացվել ոչինչ։ Ափսոսալը, հա, այս կողմնա, ամբողջ կյանքում տարել, ամբողջ կյանքում տարան մեզանից, ամբողջ կյանքում մեզնից տարկրել տարել են, իսկ մյուսը ասում եմ, մի սրտանց օգնել եմ մարդկանց, տարբերությունը զգացիք, չէ, էլի մտքեր, մեղադրել, մեր աղքատության մեջ ղեկավարս է մեղավոր, հա, օրինակ, մյուսը ասում եմ, իմ ֆինանսական բարգավաճումը միայն ինձնից է կախված, գնացինք սննկացնող մտքերին, հա, տեսար դրանց ոնց արը ստացան, այս չարա, չուրախանալ ուրիշի համար, հա, և լիություն վերով, ես հիանում եմ նրանց հաջողությամբ, իմ իջայլութ, համա ուրախությունը, հա, և որ դու ուրախանում ես ուրիշի հաջողության համար, ինչի վրա ուրախանում ես, դրանից էլ ունենալու ես, ուրախանաս անհաջողության համար, դրանից կլինի քո մոտ, ուրախանես հաջողության համար, դրանից կլինի քո մոտ, ուրախություն դա քսերոքսի ապարատա, ուրախացանք նորինակվումը։ Խնայելը, ափսոսացի տաքսու վրա ծախսել, անձրևի տակ ընկա, մյուսը, որքան շատ են ծախսում, այնքան շատ են վաստակում, այնակ ես էլ աշատ լավ պրակտիկա, տալիս է, զգում եք, որ շատ տվեցիք, այսօր չէիք նախատեսել, մի անգամից ասում եք,
Որքան շատ եմ տալիս, այնքան շատ եմ ստանում, որքան շատ եմ ծախսում, այնքան շատ եմ վաստակում, այդ բան հարուստի մտածելակերպ, բան լիության մտածելակերպ, այդ ռեստորանը շատ թանկ է, մյուսը ասում է, ես ընտրում եմ որակյալ վայրեր, որակյալ սնունդ, նրա նվերը շատ թանկ էր, չկարողացա ընդունել, ես սիրով և շնորհակալությամբ ընդունում եմ թանկարժեք նվերներ. Այս քանի մտքեր էին։ Ուրեմն հիմա ամենակարևոր բաներից եմ ուզում խոսել, որը օրինակ իմ կյանքում շատ բան է փոխել ու անընդհատ փոխում է, համոզմունքներ։ Իրականում համոզմունքներ են փոքրիկ միտք ծրագրերն են, որոնք մեր կյանքը ստեղծում են։ Տեսեք, երկու մարդ նստած են, մի մարդն ասում է, իմ կյանքում միշտ անբաներ են, հա, հարուստ մարդիկ անհաջող բան, հա, սենց նենք եւ այլն, սենց վատ մարդիկ են հանդիպել, դա փորձով ապացուցված է, մյուսն ասում է, չէ, ինչ ես ասում, ես այնքան ոգևոր զարգացած հարուստ մարդիկ եմ, տեսե, երկուսն էլ ճիշտ են, երկուսի կյանքում այնքան է դա փորձով ապացուցվել, հնարավոր չի իրանց համոզել որևէ բան, բայց դա նրանից է, որովհետև նա ունի այն համոզմունքը, նա ունի այն համոզմունքը, ու մենք շատ հաճախ, ու այն համոզմունքների վատ ինչա, որ իրանք չեն բռնվում, եթե մտքերը ես հենց բռնեցի իմ միտքը, ասում չէ, լավ միտք չէ, փոխում ես, բայց համոզմունքը շատ դժվար է բռնելը, համոզմունքը պիտի ասես, ինչի եմ ես դες մտած, մի ինչույց հետո նոր բռնվում ա, որ դա համոզմունք ա քո մոտ, որ փոխում ես, հա, որ կյանքդ փոխվի, հակառակ դեպքում չի փոխվի, ու համոզմունք, օրինակ սննդկացող համոզմունքներ, փողը կործանում է մարդուն, շատերի մտքով ա, չի անցել, տեսել եք ինչ-որ մեկին, ասել եք, փողը կործանում է մարդուն, ասեցիք, ձեզ էլ ա վերաբերվում, դուք բլոկ եք անում ձեր ֆինանսական հոսքերը, բայց կարելի է մտածել, որ քան շատ եմ վաստակում, այնքան շատ կարող եմ օգնել մարդկանց, հա, ու չի կործանում հակառակը, կամ հարուստները նենքու խաբեբամարդիկ են, մյուսը ասում է, աշխարհում շատ հոգևոր զարգացած բարի մարդիկ կան, կամ առանց կորուստների ու զողողության գումար չես վաստակի, շատ մարդիկ տենց են մտածում, հա, առանց խաբելու, առանց կորուստների, առանց մի բան տալու երբեք գումար չես վաստակի, մյուսը ասում է, չէ, հաճույքով անում եմ իմ աշխատանքը, հա, մեծ հաճույք եմ ստանում, գումարը ինքնին է անգամ գալիս, շատ հեշտ է իմ համար գումար վաստակելը, հա, կամ ազնիվ ճանապարհում մեծ գումարներ, դա ասեցինք, լավ, հետո հոգևոր, շատ շատերս մեր մեջ կա հոգևոր արժեքներով մարդը չպետք է հարուստ լինի, հա, այդ շատ խորն անստա, շատ դժվար է, հա, և հոգևոր զարգացումն ու մյուսը, որ ես եմ կարծում, որ հոգևոր զարգացումն ու ֆինանսական բարգավաճումը իրար զուգահեռ ներդաշնակ կարող են գնալ ու իրար չեն էլ խանգարում, հակառակ օգնում են, հնարավորություն ունենալով օգնել մարդկանց, հա, թռնել ես երկիրը, երկիրը սանելենանը, դու ազատություն ունենալով ֆինանսական, դու շատ ավելի շատ մարդու կարող ես օգնել, մի քանի հոգու կրթություն տալ, մի քանի հոգու, չգիտեմ, հանել ինչ որ վիճակից եւ այլն, հարստությանը ձգտելը էգոիզմ է, մեղքի զգացում է առաջացնում, նյութամոլություն, այդ շատ մարդիկ են դենց մտածում, մյուս լիություն բերող մտքերն են, հա, համոզմունքները, բարեկեցիկ կյանքը և ֆինանսական ազատությունը, դա անհրաժեշտություն է, կամ եթե շատ վատ զաստակեմ, մտերիմն է սկսեն ուզել կամ նախանձել, մյուս համոզմունքը, չէ, հակառակն եմ պնդում, իմ մտերիմները ուրախանում են իմ հաջողություններով, կամ շատերը ասում են, առանց կրթության գործի չեն վերցնում, տենց բան չկա, իրական կրթությունը ամեն օր է, ամեն օր կրթվում ես, ամեն օր գործը փոխվում է, լավ, եւ մի հատ է կարևոր բան, որ մի հատ հետաքրքիր կուրսի ընթացքում լսեցի, ամբողջ կուրսը անցնում շատ հետաքրքիր պրակտիկաներ եւ այլ եւ այլ, եւ վերջում ասեց, մի հատ գաղտնիք ասեմ, իրականում ոչ մի բան կապ չունի ֆինանսական հետ, բարգավաճման մի բանը, որ պետք է ունենալ, դա ուզենալն է, եթե դու ուզում ես, ոչ թե պետք է բարձրագույն գեղեցիկ լինել, ես ունեն իմ անում, ոչինչ կա պարտադիր չի, միակ բանը, որ պարտադիր է, դա ուզենալն է, մնացած ինքն իրեն կդաստավորվի, կգտնես ձեր, հա, ես ուզենալու վրա մի բան ավելացնեմ, շատ կարևոր է նաև այդ մեր ցանկության մոտիվացիան, հա, իրական, այսինքն ցանկանում ենք ինչի համար, հա, ցանկանում ենք, որպեսզի այդ բարգավաճումը, չգիտեմ, ֆինանսի տեսքով, թե այլ ինչ-որ էներգիաների տեսքով, ինչի համար ենք մենք դա ցանկանում, եթե ցանկանում ենք ոնց որ մեր անձնական ինչ-որ
կարիքները հոգալու, ինչ-որ սենց, որ մեզ, չգիտեմ, շատ ավելի լավ մեքենա վարենք, շատ ավելի լավ տան մեջ ապրենք, շատ ավելի, չգիտեմ, շատ զգեստներ ունենանք, կոշիկներ ունենանք, դա էլ իհարկե կարա աշխատի, բայց դա շատ բան ա լինելու, ժամանակավոր և շատ ոչ էֆեկտիվ, շատ ավելի մեծ լիություն և մեծ բարգավաճում ա գալիս մարդուն, երբ որ իր ցանկություններն են վեր, երբ որ միայն իր համար չէ ցանկանում, այլ նաև ցանկանում այդ ամեն ինչը, որպեսզի նաև կարողանա հետագայում այդ ամեն ինչով կիսվել, այդ ամեն ինչը ուղղել ինչ-որ ավելի մեծ լավ նպատակների, և այդ ժամանակ այդ ամեն ինչը բազմապարտվում ա, ու այդ ցանկություններ, ոնց որ տիեզերքը շատ ավելի ընկալում ա, շատ ավելի, հա, այդպես ոնց որ ակտիվ ա այդ բան փոխանակում ու գնում, հա, ոնց որ փող համագործակցությունը մեր և տիեզերքի, երբ որ այդ ցանկությունները լինում են անկեղծ, վե, այդ շատ կարևոր պահ ա այդ մտադրանքները դնելուց, որպեսզի մենք տենց չլինենք սահմանափակված ինչ-որ մեր տենց փոքրիկ ինչ-որ ցանկություններով, որոնք որ պետք է նաև գիտակցենք, որ միշտ փոխվելու են, միշտ բավարար չի լինելու, ու այդ նյութականը միշտ ոնց որ ստանալու ենք ու միանգամից հասկանանք, որ օքեյ, լավ, հիմա սա ունեմ, բայց պետք էր ինձ ես, հետո էլ ինչ-որ մի բան ենք ուզելու, ուտենց անընդհատ դա բերելու է ինչ-որ տառապանքների, և հակառակը, երբ որ մենք ինչ-որ վեր ցանկություններ ենք ունենում, իրենք մեզ տանում են շատ ավելի զարգացման, բարձրացնում են մեր վիբրացիաները, մեր էներգետիկան, և մեզ բերում են հենց այդ բարգավաճման և լիության դաշտ, որտեղ որ այդ բարձր էներգիաները հենց գործում են, և մենք դառնում ենք այդ ամեն ինչի ոնց որ մասնակից, ցկում ենք դեպի մեզ, և կարողանում ենք նաև տարածել. Այդ շատ կարևոր գիտակցության մեջ պահ ա, որը որ պետք ա մենք նաև կարողանանք զարգացնենք, եթե մենք ուզում ենք բարգավաճման գնալ, հա, որպեսզի դա չլինի ինչ-որ նյութական փոքր կարիքների բավարարում, որտեղ դա անվերջ պրոցես ա և դա իրոք անիմաստ ա, ոչ էլ հետներս ենք տանելու, էլի ինչ-որտեղ այդ ամեն ինչը որ կուտակենք, բայց նաև չեմ ասում, որ դա կարևոր չի, հա, այդ նյութականը, կարևոր ա, ու օրինակ հոգևոր մարդկանց մոտ շատ կարևոր այդպիսի ընկալում կա, որ մարդը դե պետք ա ունենա ինչ-որ միջոց ապրելու համար, հա, չէ, պետք ա ունենանք սնունդ, պետք ա ունենանք ձմեռը տաքանալու հնարավորություն, և հոգևոր մարդն էլ, որպեսզի կարողանա հոգևոր պրակտիկայով զբաղվի, ինքը պետք ա ունենա ապրելու միջոց, հա, բայց հետաքրքիր կերպով այն մարդիկ, ովքեր հոգևոր զարգացմամբ են զբաղվում, իրենց մոտ այդ ամեն ինչը գալիս ա, որպեսզի ունենան այդ ամեն ինչը, որը որ իրենց այդ մինիմումը ապրոստի կապահովի, ու իրենք կարողանան ոնց որ հոգևոր զարգացմամբ զբաղվել և չմտածել, հա, այդ առօրյա կարիքների մասին, խնդիրների մասին, շատ հետաքրքիր այդ ոնց որ ինքնուրույն այդ ամեն ինչը սկսում ա գալ, ոնց որ մարդը չեր էլ կանչում, այդ ցանկությունն էլ չեր դնում, բայց ինքնաբերաբար այդ ոնց որ լիությունը իրան սկսում ա ձգել, որպեսզի ուղղակի իրեն պետք էլ չի միգուցե այդ ամեն ինչ այդ նյութական, հա, բարիքները, բայց ինքնաբերաբար գալիս է, որպեսզի ինքը կարողանա դրա մասին չմտածել և ուղղակի զբաղվել ավելի բարձր արժեքներ ներկայացնող գործերով, զարգացմամբ և այլն, ասած մի փոքր միտքը։ Մի բան է ես ասեմ, հա, որ բանից խոսացինք, աշխատ հնարավորություններից, սենց մի հատ հետաքրքիր բան կա, չգիտեմ, ինձ ասեմ, դա միտք կամ բան, սովոր ֆիլմերում կամ չտես նկարահանումներում հոգևոր մարդկանց, չգիտես ինչու, ավելի շատ բան են անում, ցույց են տալիս ինչ-որ ճգնավորների ամպլուրայով, տեսքով, այսինքն որոնք այդ բանից, ոնց որ ֆիզիկական աշխարհից լրիվ առանձնացած են ու իրանք կարան ուղղակի խոտ ու բան ջուր խմեն, քարայրում ապրեն ու տենց իրանց ոչ մի բան պետք չի, բնականաբար աշխարհում տենց մարդիկ կան, դերևի ժամանակին ավելի շատ են եղել ըստ երևի աշխարհագրական դիրքի ու ըստ ինչ-որ հոգևոր տրանզիցիաների զարգացման ու անկման ժամանակաշրջանների, բայց իմ կարծիքով այդ այսօրվա մեր աշխարհի հետ տենց մի քիչ կոնֆլիկտային բան, այլի, որովհետև զուտ, որ ավելի կյանքը ուրբանիզացված ա, ավելի շատ մարդիկ ապրում են սենց քաղաքներում բան, հիմա ինձ թվում ա այդ հոգևոր, հիմա դժվարությունը հենց հոգևոր ճանապարհով գնալը ու հոգեպես երջանիկ լինելը, որ դու ամեն օր բախվում ես այդ դժվարություններին սովորական կյանքի ու
Ոնց որ դու պիտի դրա հետ փորձես հաշ տնես, դրա հետ երջանիկ ապրես, չգնաս ինչ-որ ծայրահեղ առճակատման, ինձ թվում է հիմա այդ ոնց որ ձևը երևի փոխվել է այդ էներգիաների, որ պայքարի կամ բանի, հա, իր երջանկության հասնելու, ու երեխեքը որ ասում էին հնարավորություն, որ արժանի հավաքենք, էներգիա հավաքենք, որ հնարավորությունը բացվի, շատ կարևոր է հնարավորությունը, բայց չթողնել։ Այսինքն կարա հնարավորությունները բացվի, դու մտածես, ասես, դե չէ, ես հոգևոր ճանապարհով եմ գնում, ինձ սա պետք է գնում, միտե աշխատեմ, ու տենց այդ ճանապարհը փակվի, որովհետև մեկա, այդ ջանքը պետք է ներդրվի, էլի ցանկացած բան հարաբերությունում, զույգերի մեջ, ընտանիքում, աշխատանքում, մեկ այդ ջանքը անխուսափելի է, ես չեմ հավատում, որ մարդ մենակ տենց իր մեջ շնորհակալություն ասի կամ մի հատ ուրիշ մանտրա կարդա ու ամեն ինչ հավացվի, էլի դա դրա համար անմիջական մարդու աշխատանքն է ենթադրում, դենց մի հատ լավ բան կա, պատմություն կա, որ էլի տենց հին ուսուցիչներից մեկը մահամերձ է լինում, աշակերտները հավաքվում են, ասում են, դե վերջի բանը տասա, էլի մեզ, քո վերջի, հա, ինչ խորհուրդ ես տալի մեզ, մենք ոնց շարունակենք, տենց բան է անում, նստատեղը ցույց է տալի, ասում այս կոշտուկները տեսնում եք, ասում են, հա, դե ասում եք, նստեք այնքան պրակտիկաներ կանեք, այնքան մեդիտացիա կանեք, որ այս աշճանի հասնեք, էլ, այսինքն իրանց մոտ, իրանց բռնած ուղին այդ էր, իրանք տենց էին տեսնում, այսինքն իմաստ էնա, որ ամեն մարդ, որ մի ուղի բռնում է, 100%-ով ներդրվի այդ ուղու մեջ ու այդ խոչընդոտներից չվախենա, էլի, այդ դեպքում հաստատ հնարավորությունները բացվում են ու մարդ պիտի իմաստություն ունենա, որ այդ հնարավորությունը տեսնի ու այդ հնարավորությունը օգտագործի, ու դա ինձ թվում է ավելի լավ է, քան թե նստել ու ասել տենց հատե մի քիչ կաղոթենք, մի քիչ մանտրակ ասենք ու սաղ հարցերը կլուծվին։ Շնորհակալություն։ Անցնենք հաջորդ կարմիկ սեր մեր ծանելու գործիքին, որ մեր զգացմունքներն են, իրականում էլ ինչ մենք զգում ենք, ինքը կրկնվում է ու շատ ավելի շատ է գալիս, ու պետք է անընդհատ հետևել, հա, ինչ եմ ես զգում, հետո ինչ եմ ես զգացմունք, ինչ, որ մտքերն եմ բերում այդ զգացողությանը, որպեսզի հարթենք անընդհատ վատը զգալով, հիմա տեսեք, կան բացական զգացողություններ, որոնք փակում են, կոնկրետ, ֆինանսական հոսքերը, այդ էներգիան փակում են, և կա դրական զգացողություններ, որոնք կրկնապատկում են, շատ ազդում են, հիմա ուզեմ խոսենք հերթով, հա, ուրեմն բացականի մեջ, բարկություն, բարկություն զգում են բոլորս, երևի տենց մարդ չկա, որ բարկությունը ինչ-որ պահի չպորտկա, հա, բայց եթե գիտակցում ենք, որ ես եմ ստեղծել ինձ բարկացնողի, շատ արագ կարելի ու հայու հետ կրիվ չեմ անելու, հա, շատ արագ կարելի հասկանալ խնդիրը որտեղ է, լավ, ես ընդունում եմ, պատասխանատու եմ, խնդրի մեղավոր չեմ, պատասխանատու եմ, կփոխեմ, հա, ու վերջ, այդ բարկություն չարժից գալ, հա, խնդիրը լուծելու ենք, հիմա նախանց, եթե դուք զգում եք նախանց, բռնացրեցիք ինչ որ մեկը նյարդերից վրա, ազդում է նախանձակ, ինչ ենք անում, մի հատ գիտակցում ենք, եթե ես ինչ-որ բան տեսնում եմ, ուրեմն ես ցանել եմ դա, որ տեսնում եմ, եթե դուք դա ցանած չնեք, դուք չեք տեսնի երբեք, եթե ձեր շուրջ հարուստ մարդիկ է, ու դուք նախանձում եք, իմացեք, որ դուք այնքան էլ ցանել, որ իրանք են ձեր շուրջ, հա, եթե տեսնեք գեղեցիկ կանայք են, չգիտեմ, շատ սիրուն տներ են, որ դուք էլ եք դրանից ուզում, իմացեք, որ դուք դա ցանել եք, որ դա տեսնում եք, չէ, հակառակ դեպքում ձեզ ուղղակի չեք հանդիպի դա, նշանակում է նախանձելու փոխարը պետք է ոգի շնչվել, ասի, ըհը, ճանապարհին եմ, պետք է մի քիչ էլ աշխատեմ, որ հասնեմ, այսինքն նախանձ անիմաստ բան է, ոգի նախանձը փոխանու ոգի շնչվելու, հիմա խանդը, դե եկեք խանդից երբ առաջ չխոսեմ, խռով վիրավոր, հպարտությունը, հա, հպարտության այնքան դրսևորումներ կան, այնքան խղճալնել է, հա, հպարտության դրսևորում, բայց ուղղակի պարզ բան ասեմ, եթե դուք համեմատվում եք, ես ինչը սենց էր, ես սենց, նա սենց էր, նա նա, որ դա հպարտությունը, ուղղակի բացառեք ձեր մոտ համեմատվել, հա, ինքը աստվածային է, ակա, ինքը այսպիսին է, ես աստվածային է, ակա, ես այսպիսին եմ, համեմատել չի կարելի, այդպես, տխրություն, իաստափություն, ամոթ,
մեղավորության զգացում, իրանք բոլորը բլոկ են անում, թե ոնց աշխատենք իրանց հետ, իրականում մարդիկ կան տարիներով, հա, հոգեբանների մոտ աշխատում են, տարիներով կուրսեր են անցնում, որ այս նեգատիվ զգացում նախ հանեն, նախ հասկանան, որ իրանք հետից զգում էին, երկրորդը հանեն, դրա համար ինձ դժվար է հիմա ասել ինչ-որ գործիքներ, բայց թվարկեցի նրանք, որոնք որ միանգամից ուղղակի փակում են այդ էներգիայի կանալը, չի հոսում և ոչինչ չի մատերիալիզացվել, հիմա դրականներից խոսեմ, ուրեմն ուրախություն, ասեցի ուրախությունը դա քսերոքսի ապարատ, հա, ինքը ինչի վրա ուրախացավ, դրանից ունենալու է ավելի շատ լիություն, հիմա մի հատ տեխնիկա ասեմ, անպայման հիշեք և արեք, ուրեմն եթե ուզում եք ձեր կյանքում գա լիություն, ինչ տես, օրինակ, տեսակ լավ շենքեր, այնքան շատ են նորակառույց սիրուն շենքերը, սիրուն թաղամասերը, տեսակ ասեք, օ, ինչքան շատ են մեր երկրում նորակառույց սիրուն շենքերը, սիրուն տները, տեսակ լավ թանկ ավտոներ, շատերի ռեակցիան, հլ ինչքան շատ ավտո յալացվել, տես այսքան հարուստ մարդ, ասես վատ են ասում, հակառակ ասեք, ինչքան լավ է որ մեր երկրում, այսքան մարդ կա, որ ունի 100,000 դոլարանոց մեքենա, հա, այսինքն նկատեք այդ լիություն, տեսակ շատ սիրուն ծառեր են, նկատեք այդ լիություն, ինչ, չգիտեմ, Սևանում ջուրն է շատ, նկատեք այդ լիությունը, ուղղակի եթե դուք կենտրոնանաք լիության վրա, ձեր կյանք կգա լիություն, կարևոր չի ինչի լիություն։ Էլի գտնապատկելու ապարատա, ինչքան շնորհակալ ես, ինչի համար նորից գալիս ա քո կյանքում, էլ ավելի շատ դրանից, ու շնորհակալության տեխնիկաներ կան, օրինակ կին ամուսի շնորհակալության տեխնիկա կա, տետր են պահում ու ամեն օր են գրում, հա, ինչքան շնորհակալ եմ ես, ինչի համար են, ինչի համար, այդ մարդը փոխվում ա մի ուրիշ ձևի, ինչի էլ իմանում, որ շնորհակալ ես, առավոտյան արթնացար, աստուն եմ շնորհակալ ես, ինչի համար են, ինչի համար, շատ-շատ տեխնիկաներ կան շնորհակալության, օգտագործեք, ինտերնետում բաց գցած են, էլի ուղղակի հիշեք, երանություն, երանության զգացումը, հա, երանության զգացումը, չգիտեմ ոնց եք զգում այդ երանության զգացումը, բայց ինքը էլի բերում է շատ ուժեղ երանություն է ձեր կյանքում, և զգալ, զգալ առհասարակ այս ֆիզիկական մարմնով, օրինակ, շոշափելիքով, հա, հոտը զգալ այդ ուտելիքի համազգալ, համազգալ, լսել երաժշտություն ու զգալ, ուժեղ զգալ, այդ զգալը տղամարդկանց մոտ ավելի թույլ է, քան կանանց մոտ, հականայք ավելի զգալ ու ապարատ են այսպես ասած, բայց դա էլ շատ ուժեղացնում ա ձեր էներգետիկան ու ուստի և ֆինանսական ձեր ձգողությունը. Հիմա նշանակում է, որ տղամարդիկ ավելի թույլ են զգում ու ավելի թույլ հապատություն են հարստանալու կամ ֆինանսական։ Չէ, ֆինի մի ամբողջ աշխարհ տարբերվող բնությունը, նա մի ամբողջ աշխարհ տարբերվող բացարձակ համեմատել չի կարելի։ Չէ, ուղղակի զգալով, նայեք, մեծամասնության մասն է խոսքը, կան իրական մի քիչ հոգևոր զարգացած ավելի, մի քիչ հոգևոր կյանքով ապրող տղամարդիկ շատ ավելի զգայուն են, շատ ավելի հեռավոր, բայց ընդհանուր, հա, ընդհանուր մեր հասարակության մեջ տղամարդիկ ավելի քիչ են զգում, հակառակ իրանք կնոջ միջոցով են զգում, այսինքն կինը զգում է ինչ-որ բանի, որ ուրախանում է, տղամարդը լավ է ուրախանում, ինքը այդ ուրախությունը չի զգում։ Կամ կինը արտնացնում է փոքր տղամարդ մեջ զգացումը։ Հա, հա։ Կինը զգացումը։ Հա, հա։ Ամի խոսեցի տղամարդ։ Այդ կին տղամարդ հարաբերությունների մեջ առհասարակ շատ մեծ պոտենցիալ կա նաև այդ բարգավաճման լիություն բերելու, հա, որովհետև շատ մեծ էներգիաներ են աշխատում առհասարակ այդ հարաբերությունների մեջ, հիմնականում դա իհարկե կապված է սեռական էներգիաների հետ, որոնք որ շատ-շատ ուժեղ էներգիաներ են, երևի ուժեղագույն էներգետիկ ոնց որ հոսքն է, որը որ մարդուն հասանելի է, հա, որը կարող է տրանսֆորմացնել և ներդնել որոշակի գործողությունների կամ նյութական, հա, արժեքների ձեռք բերման համար, դրա համար ոնց որ կին տղամարդ այդ հարաբերությունները շատ կարևոր են, և երբ մենք գիտակցված ենք դրանց մոտենում, մենք նույնպես կարող ենք դա որպես և գործիք, և որպես առհասարակ մեր համար գիտակցության նոր ոլորտը ընդունել, ինչպես է աշխատում առհասարակ այդ շղթան, հա, ուրեմն դե կինը ոնց որ ոգեշնչում է տղամարդուն, հա, իսկ տղամարդը միշտ եղել է այն մարդը, որը որ ընտանիքին բերել է նյութականը, հա, ինչ-որ
sunt dali miha, e vor vorsum, tavamarte când merg vorsi, ha, hindu-am în apnerul, e vor merg în dali miha, mari, vor bari knerha, vor pisi în dali cu cavane să învie, vele. Iskina, motor a avut șat, vocheș în ciumeli, tavamartum, vor pisi tavamartum, e naet energia, vor pisi cavane, e tamen nicio ira vorzi. Ei, șaptan șat care vor amenge, hima este darul micic șat apofel, Canaic, Fonsor, Shatan, Kam, Tahamar, Kain, Vorat, Herenzer, Perun, Sumer, Mimbe, Sederi, Nesra, Vertsnen, Haas, Haten, Mets, Kumar, Irenk, Bahen, Dan, Kreie, Weilen, Baizda, Shatan, Kam, Kodrum, et Ambush, Mechanism, Haan, Dani, Kimed, Jef, Dani, Kine, Hasara, Kutena, Dai, Dutina, Pokerham, Mini, Moderna, Arhasara, et Energia, Neri, Huskas, Suma, Otor, Hachtaver. Բայց բնականոն էներգետիկ հոսքը այն է, որ կինը պետք է միշտ ստանա ոնց որ տիեզերքից այդ էներգիան, որը որ շատ հեշտ է կինը ստանում, շատ ավելի քան տղամարդը, տրանսֆորմացնել այլ այն, չգիտեմ, արվեստի միջոցով, այն ամենի, ինչ որ ինքը սիրում է, արդյունքում կինը դառնում է ոգեշնչված, կինը ունենում է շատ մեծ էներգիա, բավարարված է իր ոնց որ գործնեությամբ, երջանիկ է, այդ ամբողջ երջանկության էներգիան փոխանցում է իր տղամարդուն, իր տղամարդը արդեն այդ ամբողջ էներգիայով լցված, արդեն կարողանում է այդ էներգիան ստացված փոխակերպել նյութական արժեքների, բիզնեսը ստեղծում, չգիտեմ, հաջողություն ունենում ամեն ինչում, շատ անգամ ասում են, չէ, որ ցանկացած հաջողակ տղամարդու եթե կանգնած է կինը, դա այն առումով չէ, դա միայն առումով չէ, որ այդ կինը իրենով կառավարում է, հա, այն որ ասում են, տղամարդը չի գիտակցում, բայց իր այդ ոնց որ ենթագիտակցական մակարդակում կինն է սա որոշում, հա, ինչ արում, իրականում է հենց այդ էներգետիկ ոնց որ հենքն է, ու մենք վստահորեն կարող ենք ասել, եթե կա ոնց որ բան տղամարդ, որը ունի շատ մեծ հաջողություն եւ կարողություն, հաստատ հետևում կա նաեւ կին, որը իրեն ոգեշնչում է, եւ այդ էներգիան շատ-շատ կարեւոր է, որ մենք գիտակցենք, եւ կինը շատ կարեւոր դեր է խաղում այդտեղ, եւ տղամարդն էլ պետք է գիտակցի, որ իր համար էլ շատ կարեւոր է այդ շղթան, որպեսզի ինքը կարողանա այդ կանացի էներգիան եւ ոգեշնչանքը ստանա, որպեսզի կարողանա դա փոխակերպի նյութականի, ինչ-որ բարգավաճման եւ այլն, դա շատ-շատ կարեւոր են այդ հարաբերությունները նույնպես, հա, կին տղամարդը։ Իրականում գրքեր են, թեման են, ժամեր են, շատ խորը թեմա է, որ արժի որ զույգերով անցնեն, բայց զգացմունքներին անդրադառնալով զգացմունքներին, եթե մեր մոտ նեգատիվ զգացմունք է առաջանում, դե մարդ ենք առաջանում, պետք է չմնանք դրա մեջ ու առաջին բանը որ անենք, օրվա մեջ մի քանի անգամ ես հարցնենք, ինչ եմ ես ունենք, ես զգացել եմ, որ պրակտիկաներ անելուց հետո ես հասկացա, որ ես 10 տարի առաջ ոչ մի բան չէի զգում, հա, ես անգամ չգիտեի ինչ եմ զգում ու չէի լսում ինչ եմ մտածում, ու մակերեսորեն էի զգում, երբ որ օրը մի քանի անգամ ասում եմ, հիմա ինչ եմ զգում, մի քիչ շատ ես էլի ես հարցնում, մի քիչ շատ ես վերելուցում, հետո հասկանում ես, հետո հարցնում ես, բայց ինչի ես այդ ձև, ասենք եթե բացական է, ինչի ես այդ ձև զգում, ի՞նչն է, ո՞ր միտքն ես բերում դրան, հետո ասում ես, որ մասով, օրինակ, որ մասով ես զգում, հա, պետք է կա, օրինակ, հենց մի անգամ ամոթ ես զգում, միանգամից մեջքը բան ես անում, հա, կամ չգիտեմ, տարբեր զգացում են, տարբեր վախ ես զգում, միանգամից ոչկանները ինձ քարանում են, էդ էլ է կարևոր, որպեսզի թուլացնես մարմնի այդ մասերը, հետո օգնում է, ու պետք է դուրս գալ արագ, հա, օգնում է օրինակ ֆիզիկական վարժությունը, բնության հետ շփումը, շնչառական վարժությունները, դանդաղ շունչ, դանդաղ արտաշունչ, կամ արագ շունչ, հակառակը, հա, տարբեր բաներ կան, զուտ, որ այդ էմոցիան բաց թողի ձեզ, երկար չմնաք դրա մեջ, այդպես, ես էլ մեր զգացմունքները, միակ արագ խոսենք, խոսքի շատ չեմ ուզում ենք խոսքի վրա բանանել, բայց ասեմ ուսումնասիրություններ, հա, զուտ ուսումնասիրությունների արդյունք ասեմ, որը մի հիվանդանոցում բոլոր բժիշկներին հանձնարարվում է, գրանցել հիվանդի խնդիրը եւ այն բառը, որը արտահայտությունները, որ ինքը օգտագործում առհասար, քարացած արտահայտություններ, հա, ու ստացվում միա շատ լավ հաշվետվություն են սարքում, որ սրտի խնդիր ունեցողները հաճախ օգտագործում են սիրտը, սպայթում է սիրտը, չգիտեմ, սրտի հետ կապված ինչ-որ բան, հա,
սիրտս պատրվեց, գլխի հետ, մի խոսքով, գլխի հետ ունեցողները գլխի մասին են, հա, ինչ-որ բարեր ասում, ոգորդի հետ խնդիր ունեցողները, այստեղ սա ասել, այդ արտահայտություններ են օգտագործում, չգիտեմ, կոկորդից վրա է նստած, այսինքն այն արտված արտահայտությունը, որ իրենք օգտագործում են, ուղին իրենց մարմնի վրա երևում է այդ խնդիրը, հա, այդ հետազոտության արդյունք եմ ասում. Եվս մի հետազոտության արդյունք, որ ասում է գեղեցիկ խոսող մարդիկ, ինչ-որ հատուկ ձևի խոսող մարդիկ, իրենք պարտադիր հարուստ են, հա, այսինքն ունեն ֆինանսական բարեկեցություն, չգիտեմ այդ ինչ ոնց են անցկացրել, հա, ու մեջ են անցկացրել, բայց այդ եզրակացությունը կա. Եվ մի հատ էլ բան, այս տեխնիկան, հա, շատ սովորական տեխնիկա է, բայց պետք է այդ չորս քայլը լավ անել, ով անում է, իր մոտ ստացվում է շատ-շատ նյութեր կան, հիմա ուշադրություն է տենք սովորում, չորս քայլովը, դա արարքներով ընձելու մասինը, գործողությամբ ընձելու ցաներ և ընձելու մասինը, առաջին, հստակ սահմանում ենք ինչ ենք ուզում, հա, օրինակ, ուզում եմ լավ աշխատանք, հա, ոչ շատ էլ ուտ, եթե ֆինանսից եք խոսում. Երկրորդ քայլ, գտնում ենք մեկին, ով երազում է նույն բանը, ու իրան օգնում, հա, այդ երկրորդ քայլն է։ Երրորդ քայլ, շաբաթական մեկ անգամ մեկ ժամով, իրան ժամանակ ենք տրամադրում, օգնում ենք, ինչ-որ կարանք, նույն բանն ենք, հա, նույն ճանապարհին ենք, հաստատ ինչ-որ գիտելիք հավաքել ենք, ինչ-որ տեղեկությունն է, մեկ ժամ շաբաթական տրամադրում ենք իրեն, օգնում ենք, որ ինքը այդ գործը գտնի։ Եվ չորրորդ, ամենակարևոր բանը, որ եթե շատերս ենք անում այդ երեք քայլը, բայց երբեք չորրորդը երբեք չենք անում, հակառակը, չորրորդ քայլն է, որ քնելուց առաջ, երբ որ արդեն մենք կիսաքնած ենք, հիշում ենք, որ մենք դա արել ենք և ուրախանում ենք մեր արածի համար, որ մենք նրան օգնել ենք, ինքը իր ուզածին հասնի, ուրախության էներգիա ենք տալիս։ Այդ չորս քայլը, օրինակ մեկը մոտեցել է մայթրոջին, ասում է սխալ ես ասում, հա, չի աշխատում, ասում է լավ ես արել այդ վերջի չորրորդ քայլը, ասում է դե մեկ անում էի, մեկ չէի անում, լավ ինչքան աշխատեցի, դա ասում է 10 միլիոն էի մտածել, բայց 8 միլիոն աշխատեցի։ Այսինքն ինքը մեկա օգնում է, ու կարելի է երազել այս տեխնիկան օգտագործել ցանկացած բանի վրա, ցանկացած, ուզում ենք ֆինանսներ, աշխատանք, էներգիա, առողջություն, հաջողություն, սեր, որակել սեքսուալ հարաբերություններ, երեխաներ, ներքին երջանկություն, հոգևոր զարգացում, կապ չունի մենք ինչ ենք ուզում, կարևորը հասկանում ենք, որ դժվար է մենակ, հա, այս բանին հասնելը դժվար է, գտնում ենք մեկին, օգնում ենք, հետո անում ենք այդ երեք բանի մեդիտացիա ու քնում ենք։ Որպեսզի մի քիչ շատ խոսեցինք, առաջարկում եմ պրակտիկան անենք, հա, ու հետո նորից շարունակենք։ Հարցեր կտոնենք վերջում, բայց մի մեկ երկու հատ կարելի է, մեկ մեկ երկու հատ ասենք, որովհետև հետո կարող է ուրիշ թեմաներին անդրադառնանք, ահա։ Համեմատության համար, որ ասում եմ, ինձ միշտ այդ հարցը ուզենց վիճելի է այվել է շրջապատում, օրինակ ասում են համեմատը չի կարելի, չէ, բայց ես օրինակ իմ կյանքում այդ համեմատությունների արդյունքում, թե կուզ ուրիշի հետ համեմատը, բայց ոչ նախանձելու բանով, այսինք ինքը կարա, ես էլ կարող եմ, ինքն ինձ նման մարդ է, ես էլ ծանոթ եմ, դուք ոքեշն չեք, եթե չի համեմատես, ոնց կիմանաս, այսինքն ես բարձրահասակ եմ քո նկատմամբ, բայց ես ցածրահասակ եմ, ես ինչի նկատմամբ, այսինքն այդ համեմատության արդյունքում ես դու դա հասկանում, այսինքն հակասական է ստացվում, էլ մի դեպքում ասում են, որ համեմատությունը շատ լավ ու կարելի է օգտվել դրանց, մի դեպքում ասում են, պետք չէ համեմատել, օրինակ երեխեք ասում են, երբ որ ինձ համեմատում ես ուրիշի հետ, ես դրան ջղայնանում եմ, հա, բայց ասում եմ, եթե չհամեմատվես, ոնց կիմանաս դու ճիշտ ես, թե որտեղ ես հասել ընդհանրեն։ Դե կարող եք ասել, օրինակ, ինձ այս ինչ մարդու օրինակը շատ դուր եկավ, ոչ թե ասեք, տես ինքը արեց, իսկ դու չարեցիր, չստացար, այլ այս ինչ մարդու օրինակ ինձ շատ դուր գալիս, բայց չհամեմատեք, օրինակ, ինձ էլ տատիկս փոքր ժամանակ ասում էր, տես այն հարևանի աղջիկը գիտես ինչ են անում, ու այնքան բաներ ասում, ստիպում է, որ ես էլ իրարացնեմ, ու ես տվում եմ դրան, բայց հիմա հնարավոր չի համեմատակը պատասխան կստանան, էլի ովքեր համեմատեն։
Cam oinac mai cât le sumăm, ha, un carte dar tai tot ce nu. Ies în ciove, ba, case, în cinț, mă uit, în ce ceane, asme un cic care le iasă, o, în ce la bana, iese cu zeiane, în ce ies asum, ies în ciove, ba, case, vor ceane, pe dar tai tot ce nu, pe ce ochi, vor tale, în care le a, iese în tesele, uzume, nici ca. Ce, am mai multe de vadă, ba, nu? De vere, nerchebec, ez gundu. Iete, cum art, mai că vere, mai că nerchebec, ai de arten, ha, partul tender se vor urma. Aveți și ați văzut că sunt șumese, asumese, aisinș la pana, sunt la pana galma, ne zmarte, din am iese să vorbim, iese care ne-am anem. Eli, sunt mai eta. Țin că voi ștehneți bun, e pară ca un proces la laf canva, dar trai ca pați gați o guțiune, tu vom ce zvar, bun, cam dacă o vrea, o să vom să asumese. Eli, eu, dar e cam azi, în urmă, ar fi asumese, o să șa de titorinac, e ca în cicas, vor, ai neraneman, sunt mi bani, amest. Da, am ematuțuna, ușor vadi el am gof, am ematuțuna, eu, băieți, te duc mai puțin asumesc. Des, esinș te vezi în zbane, da, nu, ce bine am mai mi-at sovoreng, cam naeng, cam nicio mi bana, naeng, mi-a încheda porțeng, ia gorțel, da, un super rațional, normal, îți spune motesul. Da, naeng, ca practic, arțel, poate asta nu este mai șoat, șoat, arțel pe line, da? Urmă tese practicai din asta aici. Araci în fulu, mere energia ne consasum, ne șarjum ne canum, vor mere energia ne la ofuse, activați lume. Granițe do mi poche, mărchiha auzu ne canum, ha, zutur, voci mi mit ci o sume, mărchiha auzu. Granițe do mi asume mere arebe, aiste, areba în zaca. U are mi pohali nume, ca are mi uarcu me, ca arța tot menche. E prea gândit, bam, germuțiun talis, u are mi forța anu. Zut, ai simt când energia în șarta ța, menche talis se înghete energia, nu se ne cu pat chirea să nume. Eta, am poți practica. Naiev, pasă din ce pipi tesne, ca e tântat cum e for marcanț în test, nu? E for mergea la gaitinea has nume marcanț. Asta închide cana cine a spus, cana ce fac, mai este format ca în testul, m-a să vă schia, dar nu. În ce a fost schini, ca azi din metaba, vor ci pohaz, nu ci jangotul, ha? Că m-a curbat, ne-a zis că nu mergem cu marcan, s-am zis, n-a ham zis, m-a crumen, m-a crumen, sunt de fost schi de aș ne rog, mergem în basa ca ne oțeleg, m-a crumen. Tehnica să vă rețin, ce ciorc ca eu. Asta țin cor. Vor așa mergem ce în cuzum, vor așa mergem. Cărcum ești meginov uzuma, poște stipul meu încă. Adică zic, nu, ai încă un mart ca vor să-ți loc spasul la zero funcționă. Cărcum ești iran, șapata ca nu ești jam, rama cum ești martul. U, perciu, mă numesc, coci cum am cofe meditația, zut humura ina în canul de dre. Vor voci mi geam ce să nu, ha, că ne luți, va ghimă, tați, nu se cunoaște. Եկեք հասկանանք, ովքեր են մեր այդ կարմիկ պարտնյորները, ու մեջ կարող ենք ցանել, հա? Ու միջոցով կարող ենք ցանել այդ ծերմերը։ Հիմա եթե խոսքը գնա ընտանիքի մասին, այսինքն հիմնարկի մասին, չի բիզնեսի մասին, չի զուտ մարդ ես, հա, տանն ես։ Դա ես եմ, ընտանիքն է, հա, զուտ ընկեր, ծնողներ, երեխաներ։ Ընկերներս են, ծանոթներն են, կուրսեցիներ, հարևաններ։ Հայրենակիցներս են, ազգակիցներս են, թշնամիներն են, ու համար ենք թշնամի չակերտավորը, հա, չարակամներ, մրցակիցներ, եւ ամբողջ աշխարհն է։ Հիմա, օրինակ, եթե ես ինձ առողջություն եմ ցանկանում, հա, լավ, չէ, եկեք առողջություն չէ, լիության մասին ենք խոսում, եկեք, օրինակ, ես ինձ լիություն եմ ցանկանում, ոնց ցանեմ այդքան պարտնորների մեջ, հա, օրինակ, ես սովորում եմ, հա, կուրս եմ վերցնում, սովորում եմ, գնում ինչ-որ մասնագիտություն եմ սովորում, հիմա շատ մասնագիտություններ կան, ցանկացած մասնագիտություն, կարելի է մի տարում սովորել,
nor ban zerk berel եւ այլն։ Հիմա վճարում եմ մյուսը, հա, ինչ անեմ, ո՞նց անեմ, որ իմ գործերը լավ գնան առաջ, օրինակ։ Վճարում եմ ծնողից համար, օրինակ ճամփորդությանը, չգիտեմ, ինչ որ ճանաչողական բան եմ ուղարկում, հա, քույրիկիս համար ինչ որ կուրս եմ առնում, նվիրում եմ, օրինակ ընկերուս խորհուրդ եմ տալիս, ես ինչ գիրքը կարդա, հայրենակիցներիս համար կազմակերպում եմ գիտելիքի փոխանակում, հա, այդ էլ է, չէ՞, ցանելու ձև, մրցակից գործ ընկերուս կանչում եմ, ինչ որ նվեր եմ տալիս, հա, որ ինքն էլ առաջ գնա, եւ այլն, մոլորակի համար կարող եմ ծառեր տնկել, այսինքն անթատ փնտրում եմ մեկին, այսքան բան, այսքան կետ կա, հա, որ կարելի է ցանել իրանց միջոցով ինչ որ բան ցանել, որը տանում է քեզ այդ բանը։ Մի հատ օրինակ բերեմ իմ կյանքից, ես ունեի տատիկ, որ մենակ էր ապրում, հորաքույր, որ մենակ էր, համարյա մենակ էր, ու մի հարևանուհի ունեինք, մեծ մենակին էր, շատ հաճախ իրանց կամայցելում էի, ինչ որ սնունդով գնում էի, ու ասենք, եթե ես մեր տանը ոչ մի գործ չէի անում, իրանց տանը ասում, ինչով քեզ օգնեմ, ու հատ ինչ որ գործ էի անում, ինձնից հեռու մի գործ էի անում, էլի, ու հենց էր ստացվում, որ հենց հաջորդ օրը ինձ կարող հրավիրեին գործի, ինձ կարող ինչ որ մի հատ, չգիտեմ, բոնուս տան, ինչ որ կապ չունի, ինչ որ մի բան է, ու ես անգամ այն ժամանակ ոչ մի գիտելիք չունեի, էլի, բայց ասում եմ, ես ի՞նչ տարօրինակ ա, ես գնացի ապսենները լվացի տատիկիս տանը, պետք է ես ինչ զոնգեց ինձ ես բան առաջարկեն, ոչ սպասում էի, ոչ արժանի էի ինձ համարում, եւ այլն, բայց ես այդ կապը նկատել եմ, կամ հորաքրոջս տվեց, հենց գնում էի, երկու տեղը ծանգում էին գործի հրավիրում, երբ որ ես ընդամենը ուսանող էին օրը ավարտել, ինչը ներ չէ, այն ժամանակ շատ չէին այդ IT կամպանիաները, որոնք սկսնակ կվերցնեին, այդպես, ու հիմա կարմիր գործընկերներ բիզնեսում, ես արդեն ինչպես խոստացա ներկայանա, հա, այս սրանով կներկայանա, ուրեմն եկեք պարտնյորներին նկարագրենք, իմ բիզնեսը, իմ գործը, հա, աշխատակիցներ եւ կոլեգաներ, հաճախորդներ, մատակարարներ եւ գործընկերներ, մրցակիցներ, հայրենի ու ամբողջ աշխարհը, հա, իմ ոնց է, ես 15 տարի աշխատել եմ IT ոլորտում, որից մի 5 տարի ծրագրավորող, մի ընդհանուր sense մի 7 plus մենեջեր ու վերջին 5 տարին ռազմա արդյունաբերական գործունեությամբ զբաղվող կազմակերպության տնօրեն եմ եղել։ Ու այս գիտելիքը ես չեմ ունեցել այն ժամանակ, երբ որ ես վարում էի այդ բիզնեսը, ես չէի, ну չգիտեի sense կանոններ, հա։ Անում էի ինտուիցիա, ինչ կար ինտուիցիա կամ հիմնադիրների մտածելակերպով պահանջող, հա, բայց ինչն է հետաքրքիր, որ ես եղել եմ միտեղ, որտեղ այս բոլոր կանոնները պահպանվել են։ Հիմա օրինակ վերեմ, մասնակցում իմ համար, հա, ինչ էին անում մեզ ներկայացնելու համար, մասնակցում ենք էքսպոների ու տարբեր սելս ագենտների միջոցով ներկայացնում ենք մեր ունակությունները աշխարհին, ինչ ենք անում, ստեղծում ենք ապարատաձրագրային լուծումներ, որոնք չկան աշխարհում, այսինքն մենք լսում ենք խնդիրը պատվիրատուի ու հենց իր խնդրի համար, որ եւ ծրագիրը եւ սակ բան ենք անում, ստեղծում ենք մի սակ, որը նաեւ մենք պայմանագրում դրում ենք, որ մենք կարող ենք շուկա հանել, սա քեզ ենք պատրաստում, բայց մենք made in Armenia բանով կարող ենք շուկա հանել, ու ինչ ենք անում աշխատակի, օրինակ, ինչ ենք անում աշխատակիցների համար, հա, աշխատակիցներին ուղարկում էինք դասընթացների, անվճար անգլերենի պարապմունքներ էինք անում, լինում էր, որ տեսնում ենք ինչ-որ մեկ ինչ-որ պոտենցիալ ունի, բայց ինքը չի կարա աշխատի այդ պաշտոնում, ու համապատասխան դասընթաց էինք անում, ուղարկում էինք, հա, այդ դասընթացին ինքը գալիս էր արդեն այդ պաշտոններ վերցնում, հետո մտածում էինք պատվիրատուին մաքսիմալ կերպով օգտակար լինենք, հա, մաքսիմալ կերպով, հետո ինչ ենք անում, օրինակ տեսեք, երբ որ ես սկսեցի այդ գործը, իմ մեջ կար մրցակիցներ, մեր հետո, բայց հիմնադիրները ինձ ստիպեցին, հա, ասել, որ չկա մրցակից, կան գործընկերներ, ու նենց ստացվեց, որ այն մրցակիցը, որը մեր գործնությամբ զբաղվում, մենք չենք վերցում իրանց հետ, մենք վերցնում ենք, ասենք Սինգապուրից վերցնում ենք պահանջը, հա, կիսում ենք գործը, տալիս ենք մեր հայրենակիցներին, հա, ու իրանց էլ ենք գործ տալիս, մեծ բիզնես ենք բերում, եթե լոկալ լինեն ու իրանք կապեր չունենան, չենք կարա տենց բաներ վերցնել, հա, պատվեր մեր վերցնել, այսինքն ռեալ չկար մրցակցություն, կար, դու իմ գործընկերն ես, դու ինձ ուժեղացնողն ես, ոչ թե իմ մրցակիցն ես, էլ ինչ ենք անում,
Ha, miuțan meching. Ai simțit că mă bolori e miuțan meching. Mă porti pohană cum e că nu ai asta nechintit ne ne ha. Eu ai timp de care vii. Ca ni vor da ta bolor ta eu ai timp ha. Cam atât zâmă. Ha, uin ce arătin, uin ce arătin ca ai reni ki hamar. Am văzut gitelica, ha, am tăiat jumnele de capăt gitelica. Et aparatul ăsta care e mecanic, ciugune, mec, mec, dreptic, da, sunt tați de vo, e un mec, voci mie, nu, vegear, mec, e invalu, mec, e ghidei ca hava, e țin, prezentația unei igrcherii, ci de miceri de vo, ha, da, vei țin, ată zâmei, e miuțeană. Vor armat notum, lăsați că line, armat laboratorian, era omul doșenia ta, vor elime, ca să mă ghidei, ce am din am văzut ghidei, că tăvei ar armani, ată zâmei. Հիմա արդեն արմատ նոթումը դարձավ էլի UIT-ի մաս ու հիմա էլի մեր կազմակերպությունը ուրիշ մասնաճյուղ, մենք չարեցին գումար դրեցին ու բացեցին մի քանի մասնաճյուղ, հա, ոնց որ Դիլիջանի, Վազգեն Սարգսյան Կարթահամալիրում եւ այլ մի քանի տեղ բացեցին այդ լաբորատորիաները, հիմա երեխեք անվճար կարող են այդ գիտելիքը, որը մոչերի ձևով բանը, հա, մատուցածա վերցնեն։ Հա, ինչ ենք անում մեր բնության համար։ Նախ պաշտպանական ենք միայն մեր սարքի պաշտպանական են, արձակողական հրաժարվում է։ Երկրորդը շատ-շատ բաների, ծառատունների ենք մասնակցում, հա, կից դպրոցում ենք, որի հետ հեկտարներով պետությունից բան են վերցրել, հա, տարածքի վերցնել, ու այդ դպրոցի գործունեության մեջ են մտնում, բայց մենք կազմակերպությամբ աջակցում ենք իրանց ու իրանց հետ գործ ենք անում, մեր ավտոմատացման սարքերով էլ շատ հաճախ առաջարկում ենք, որ ավտոմատացմեն, հա, այդ բաների պրոցեսը, ոռոգման պրոցեսը, այդպես։ Հիմա, օրինակ բերեմ, ինչ ենք անում մոլորակի համար, հա, մենք կարենք այդ ակումուլյատորները, այդ ATS-ների անոթաճյուների ակումուլյատորը շատ մեծ ակումուլյատորներ են, հա, իրանք կարող ենք նետել աղբակը, հա, ոչ մեկ չի իմանա, բայց դրանք կիսլատաներ են մեջը պարունակում։ Մենք իրանց ոչինչ ասում ենք հատուկ պայմաններում, հա, հատուկ լաբորատորիայում ոչինչ ասում ենք, նոր ենք նետում, որ չախտոտենք մոլորակ։ Այսինքն, որ վերցնես, մենք համարյա թե բոլոր բաներն անում ենք, հա, այդ կարմիկ սերմերը ցանում ենք ու մենք ունենք նեց պատվիրատուններ, որ ոչ մեկ չի հավատում, ոնց կարա ասենք տենց փոքր կամպանիային տես պրոդուկտներ ունենա, հա, կամ Սինգապուրը կամ Ճապոնիան ձեզ դիմեն ինչ որ բան, ինչ որ պատվեր ուսեն, հա, այն էլ է տիպի։ Այսինքն, ու հետո իմացա, որ մենք այս բոլոր օրենքները օգտագործել ենք, էլի, որը մեր մտահղացում, որը հիմնադիրներն են արդեն 15-20 տարի դա կիրառում, հա, այդպես խոսքը գնում է Ինսիգեյթ ընկերությունների խմբի մասին, կարողա շատերը իմանան։ Եվ լիություն բերող երևույթներ, որ բոլորի մտքերը հավաքել լցրել ենք մի տեղ ու կարծում եմ Ինեսանել Տիգրաններ, սենց ընդհանուր կխոսենք այդ մասին, շատերը ձեր համար ակնհայտ են ու շատերը կարող զարմանալ, որ կապ ունեն առհասարակ լիության հետ։ Առատա ձեռնություն, երևի գիտեք, ինչքան տալիս եմ, այնքան գալիս է էներգիան, հոսումը ինձ ավելի շատ է գալիս, փաստը մնում է փաստ, որ այդպես է։ Դե, ինչ կարելի է բան անել, հիմա ընդարձակել այդ առաջարկության թեման, որովհետև ինքը ինձ թվում է շատ կարևոր է, հենց համ բարգավաճման, համ լիության առումով ու համ մի մարդու օրինակով, թե համայնքի օրինակով, ինքը մեկը աշխատում է, որովհետև որ նայում ես հենց թեկուս կրոնների կամ հավատամքների հոգևորությունների մեջ ամենտեղ այդ տալու շնորը շերտվում է, այլև ինքը շերտվում է որպես շնոր, այսինքն այդ բան կարողանալ անելը ինքը շատ կարևոր է մարդու կյանքում ու իրան դե մի քանի մակարդակ կա, հա, որ տաս դու մեխանիկորեն, հա, դու տենց սովորել ես ու ստանում ես, տալիս ես, մի քիչ ավելի գիտակցված կամ թե գուս որպես տենց էներգիայի փոխանակում, հա, ավելի տենց ինչ-որ կարիսնի թե գուս կարելի ասել ձևով մի քանի մակարդակներ կարելի է առանձնացնել ու նույնիսկ բան տեղ կա, որ ասում են այդ առատաձեռնությունը ինքը մի քանի հատ ասպեկտ ունի, ունակ որ դու մարդկանց օգնում ես նյութական ձևով, հա, դու քո բարիքը կիսվում ես մարդկանց հետ,
դու մարդկանց տալիս ես խիզախություն, տենց հաշեշտում, այսինքն մարդիկ կան չէ, որ իրանք մի շրջապատում մտնում են միտեղ, սենց իրանցից շատ սենց ինքնավստահություն, շատ սենց ուժեղ էներգիա է գալիս, թեկուզ սենց պաշտպանիչ ինչ-որ բան, այսինքն դա է սենց կարելի ասել մարդիա հոգու կրակով է կիսվում մնացածի հետ, ասում են բան երրորդը դա սիրո բանն է, սեր տալն է, այսինքն սեր կապչուն էլի կլինի ընտանիքում, գործում, կենդանիներին է սեր տալիս բոլորին. Ու ամենակարևորը դա գիտելիքի կիսվելն է, այդ հոգևոր գիտելիք էլ իմաստը, որ այն գիտելիքը, որ դու ունես ու որ մարդկանց օգնում է, որ իրանք լիակատար երջանիկ դառնան, դեռ են արատաձեռնության, հա, այսինքն այդ հարմարվում է արատաձեռնության գագաթնակետ, էլի, եթե դու հատուկ ինչ-որ գիտելիք ունես, չգիտեմ, ինչ-որ ուսմունք գիտես կամ ինչ-որ հոգևոր ճանապարհ գիտես, այսինքն կարելի ասել այն ուսուցիչները պատմության ընթացքում, որ կան Քրիստոսը, Բուդդան, ուրիշ տրադիցիաներում ուսուցիչները, իրանք դրսևորում են այդ արատաձեռնության ամենաբարձր վիճակը, որովհետև իրանք մարդկանց օգնում են դառնալ երջանիկ, ուրախ ու իրա աբսոլյուտ իմաստով էլ երջանիկ ու ուրախ ու բավարարված դառնալ, տենց։ Մեկ պլյուս կարելի անել, ուրեմն ես իմ աչքով տեսնում մարդկանց համատում ծառերի հետ, ու յուրաքանչյուրը թթվածին է տալիս, յուրաքանչյուրը պտուղ է տալ իր ժամանակին, այսինքն մարդը ուզի չուզի միևնույն ինքը տալիս է, որովհետև հո պտուղները հասնում է անգամ վերջի վայրյան դասվածը, տալիս է հողի միևնույն ինքը պարարտային թարին, դա ուրեմն ասում տենց ես իմ աչքով բոլորը մենք տեսնում ենք, լավ խոսք ունեք, չէ, որ ասում լավություն արա ջուրը գցի, այսինքն դու այդ ծերասած ձևով էլի կյանքի ընթացքում այդ լավ բանը այսպես թե այնպես անում ես ու պետք չի շատ դրա վրա ֆիքսվել ու դրանից կարճել, բայց լավա, որ դու դա սովորություն դարձնես, ինչի որովհետև եթե դու քեզանից մի բան կտրում ես տալիս ինձ ուրիշին, դու քո էգոից ու էգոիզմից դուրս ես գալի արդեն ինչ-որ մի ձևով ու դա քեզ օգնում է, որ դու հոգեպես է աճես, էլի, ոչ միայն կենցաղային մակարդակում գործում կամ բան, նաև օգնում է, որ տենց ավելի ոգեպես աճես ու դեն մի գցեցի ջուրը, երբ հետ կգա, այդ կգա։ Հա, էլի, այդ։ Հա, այդ առանց ակնկալելու հարցը, ուրեմն այն Մայքլը ոչին տալիս են, ասում են, բայց քո սովորած տեխնիկան ես, որ դու սովորածն ես, դա քո շահող ընտրականը, ոնց ես գնամ ինչ-որ ծերանոցի տատիկին ամեն շաբաթ տեսության մտքում ունենալով, որ ես ինչ-որ բան եմ ակնկալում, հա, է գրադիմաց, ինքը գիտեք ինչա պատասխանում, ինքը ասում է մտադրանք ամեն ինչ ու մապետ դնել, ձեր ցանկացած գործողություն անգամ, եթե մի ինքնա վերաբար մի բան ունեք, մտադրանք դրեք տակ, բայց ասում է, դուք այդ ընթացքում, երբ որ դուք այդ բարի գործնանում եք ու դուք ուրախանում եք, դուք այնքան լցվում եք այդ սիրով ջերմությամբ, դուք նենց գործեք ու նենց էխոյ ա ստանում, այսինքն տարածում ստանում, հա, ասում են ինչ-որ երկրում երկու հոգի երեխային անում, հետո մեկը կինոթատրոնները սկսեցին գրել, որ անվճար է տոմսերը, եթե երեխան տատիկին բերում է, ծեր տատիկին բերում է կինոթատրոն, այսինքն էխո է ստացել, հա, անվճար է դարձել տոմսը, հետո մի ուրիշն է անում, ռեստորան եթե բերես 50% ձեռքով տատիկի հետ, կգաս ծերանոցի տատիկ, այսինքն դու ասում ես, արա, ինքը նենց քո մեջ այդ սերը կհոսի, որ շահախտրություն չի մնա, կարող առաջին անգամ շահախտրություն, բայց դրանից հետո արդեն քո սովորությունն է, քո հաճույք է ստանում դու այդ լավ բանն անելուց, էլ մի գուցե առաջին ամեն ինչ առաջին անգամ անելուց մի քիչ ուղեղով է ստանում, արժանիքներ հավաքել, երկրորդը, երկրորդ կետը այդ արժանիքներ հավաքել, նույն այդ տեսեք տարբեր ձևերով ենք հա ասում, կարմիր սերմեր, զուտիչ ցանես կընձես, ա նույն արժանիք հավաքելը նույն բանն է, լավ գործողություն են անում տարբեր ձևերով, մյուսը ուրախություն, նկատել եւ ուրախանալ այն ինչ ուզում եք շատացնել, դա շատ օգնում, տեսակ մեկի մոտ մի լավ բան սիրուն անցել է, շատ է սիրուն անցել, ուրախանում ենք, տեսակ մյուսը մեկին է գնել, շնորհավոր, շատ լավ է, մյուսը սենց լինի, այսինքն համ ուրախություն ամեն ինչու, պետք չի անտեսել մարդկանց, պետք չի ասել լավ է, դա ի՞նչ է, ես 5 տարի առաջ ունեի դրանից կամ չգիտեմ եւ այլն, այդպես, հետո ուրեմն ստեր մի հատ հարց կա,
որը իրականում մի քիչ միջելի է, մի քիչ դժվար բացատրելի է, բայց մեր ուսուցիչն ասել է այդպես։ Հիմա, ուրեմն, սեքսուալ էներգիայի խնայողություն եւ ճիշտ օգտագործում։ Այսինքն, եթե ձեր սեքսուալ էներգիան օգտագործում եք ընտանիքում, սիրո փոխանակում եւ այլն, դա բերում է մեծ, հա, բան։ Բայց եթե սեքսուալ էներգիան օգտագործում եք դրսում եւ ինքը շրջանառության մեջ չի, հա, սիրո հետ կապ չունի, ինքը դուք այն մատերիալիզացնելու էներգիան կորցնում եք ու մի բան էլ ավել։ Այդպես։ Հիմա, ինչն է բերում շատ մեծ գումար, ու ես տեսնում եմ, ամեն օր եմ տեսնում դա, երբ որ մարդը զբաղվում է իր առաքելությամբ, կամ եթե անգամ ինքը չի համարում նա իր առաքելությունը, շատ մեծ աճիկով զբաղվում է ինչ-որ գործով։ Ես տեսնում եմ Facebook-ում, թե ոնց են ինչ-որ ձեռագործ տիկնիկների մի այնպես բիզնես, հա, այնպես շրջանառություն է ստացել, ուղղակի ինքը աճիկ հաստամ է տիկնիկները սարքելու, ու կամ ինչ-որ մեկը շատ համեղ, ինչ-որ հումակերական ուտելիք է սարքում ու գցում է Facebook, տեսնեք ինչ պատվերներ են գալիս, ու դրա համար ինքը շատ սիրով է սարքում, հա, ու իրանից պատվիրում են։ Դա հա, այնպես որ ես ամեն տեղ եմ տեսնում, նույն մեր հիմնարկում ես շատ հաճախ տեսնում եմ, թե ոնց են մարդիկ առաջ գնում, շատ արագ են առաջ գնում, ասենք 6 ամիսը մեր պաշտոնապողում, մենակ նրա համար, որովհետև այդ մարդը նենց աճիկով ան տալիս է, քեզ էլ ա տալիս, մյուսին էլ ա տալիս իր ինֆորմացիան եւ այլն, բայց ինքը այնքան բան է անում, որ թռնում է ուղղակի շատ արագ, էլի։ Դու այդպես օրինակ ունեցել ես։ Հա, իրականում շատ երկար տարիներ աշխատել եմ, ու ոչ այդքան իմ մասնագիտությամբ, ոչ այդքան իմ ոնց որ սիրած գործեր անելով, ու ինքը շատ իրականում լավ աշխատանք էր, շատ մեծ առաջընթաց էր, կար առաջ խաղացում էր կար, բայց ոնց որ ինչ որ լճացման էր հասնում արդեն վերջում, եւ բայց համը շատ դժվար էր, հա, հրաժարվել այդ ոնց որ հիմա որ խոսում ենք զբաղվել նրա ինչ որ դու սիրում ես, բոլորի մոտ էլ առաջանում է այդ կոնֆլիկտը շատ անգամ, բայց ոնց ասենք թողնել ինչ որ աշխատանք, հա, հիմա որը այս պահին քո համար լուծում է ինչ որ ֆինանսական խնդիր, ու զբաղվել նրանով ինչ որ դու սիրում ես, հա, թվում է թե ինչ որ ռոմանտիկ միտք է, ու մարդիկ շատ անգամ այդ ռիսկին չեն գնում, հա, ոնց որ փորձում են կարճել այդ այսօրվա ինչ որ սենց ապահով վիճակից, որ ուղղակի սենց շարունակեն իրենց կենցաղը ապահովել, բայց դա երևի մեծագույն սխալներից է, էլի, երբ որ ունեք ինչ որ մի սենց կոչում, ինչ որ մի սեր, ինչ որ գործունեության հանդեպ, կամ ունեք այդ տաղանդ, հա, այսպես ասված, ինչ որ մի բան անելու, առհասարակ ասում են, որ եթե ինչ որ տաղանդ է ձեզ տրվել, դա վատները շատ մեծ հանցանք է, պետք է անպայման ոնց որ այդ ձեր դիտելիքը, տաղանդը, ունակությունները անպայման իրագործել եւ կիսվել, եւ այդպես ոնց որ երբ որ այդ գիտակցությունը հասավ այդ պահին, ոնց որ ուղղակի այդ աշխատանքը թողեցի, իրականում են շատ ծանր պահին, COVID-ի այդ սենց կրիզիսային պերիոդում եւ այլն, բայց ուղղակի այդ պահը ասունացել է, թողնում եմ այս աշխատանքը, զբաղվել եմ նրանով, ինչ որ ես սիրում եմ, ինչ որ ինձ հետաքրքիր է, ու սենց դրիվ ինձ համար անծանոթ մի հատ ոլորտ մտա, դրիվ սենց զրոյից սկսեցի տանջվել, սովորել եւ այլն, շատ երկար ժամանակ էներգիա պահանջվեց, բայց հիմա այստեղ արդեն ցենց լրիվ քո բանի մեջ ես, ոնց որ կոմֆորտի այդ ոնց որ զգում ես նաև այն, որ դու անում ես ինչ-որ կոմ լավ է ստացվում, այդ ինչ-որ գնահատված է եւ այլն, եւ կա շատ ավելի տեսնալիս եւ ոնց որ գալիս է արդեն ավելի լավ զարգացում, իհարկե կան էլի բաներ, որտեղ էլի պետք է անպայման ոնց որ էլի զարգացնեմ, տեղ միշտ կա զարգանալու, բայց ուզում եմ ասեմ, այդ պահը շատ կարևոր է, հա, ոնց որ չկարչել այսօրվա այդ կենցաղ ապահովող աշխատանքից ու կարողանալ ոնց որ վստահել, որ այն ինչ որ դու սիրում ես, այն ինչ որ դու ունես դրա ոնց որ կոչումը զգում ես քո ոնց որ ներքին այդ տաղանդ ունես, հմտություն ունես, ուղղակի սիրում ես դրանով զբաղվել, դա անպայման բերելու է մեծ հաջողություն, ու դրանով պետք է զբաղվես, պետք է թողնես այդ ինչ որ քեզ ոնց որ ուղղակի այսօր ինչ որ ֆինանսական ապահովություն է տալիս, էլի, այդ վախը պետք է մեջից հանել, թեկուզ ինչ որ բաների մեջով, դժվարությունների մեջով սկզբից կարող անցնես եւ ջանքեր պետք է գործադրես, բնականաբար, բայց ինքը անպայման շատ արագ ու շատ հեշտ հաջողության է բերելու։
Ովքեր հիմնարկներում են աշխատում, ես մի հատ էլ փորձով կիսվեմ, որը որ ինձ բերում էր շատ տարօրինակ հաջողություն, բայց ես էլի չգիտեի, էլի ես գրքերից իմացա. Ուրեմն, երբ որ մենեջեր էի ու թիմում ունեի մարդիկ, որոնք որ շատ խելացի են, շատ լավ են աշխատում, ու իրենց պահել իմ թիմում շատ հարմար է, բայց ես տեսնում եմ, որ մեծ պոտենցիալ ունի ու ֆիրման ունի իրենց կարիքը ուրիշ թիմերում, ու առաջարկում է, ասենք, աննախարարություն, անշահախնդիր, այդ մարդու ներկայացնում է, առաջարկում է, որ և բարձրացնեն աշխատավարձը, և փոխեն իրա պաշտոնը, հա, տանեն ուրիշ թիմ, չնայած ինձ վատություն էի անում, ասում էի, ինչ եմ անելու, բայց ես առանց իրա, բայց ոչինչ, պետք է ինքը գնա, որովհետև իր բլոկ եմ արել իրան, ինքը պոտենցիալ ունի, ինքը եռում է, էլի տեսնում, հետո այնպես էր ստացվում, անցնում էր ինչ-որ ժամանակ, հա, ստացվում էր, որ վնաս չտվեցի, լավ էլ ստացվեց փոխարինել. Եվ երկրորդը ինչ-որ ժամանակ հետո ինձ դենց առաջարկեր գալիս, ասենք ես իրան ինտիմում էր, բարձացեցի ինձ ինձ վերը, մեկ էլ կարսա մի ուրիշ տեղից շատ ավելի բարձր առաջարկ, ուսին զարմանում ես ասպես, բայց ես ո՞ր տեղից եկա, հետո հիմա ես գրքերից եմ հասկանում, որ երբ որ դու ուզում ես ինչ-որ բան, իրականում չէի էլ ուզում, թե ենթագիտակցությունն ես ձգտում դեպի բարձր, դու օգնում ես ինչ-որ մեկին, որ ինքը ստանա, դա քո մոտ ավտոմատ ստացվում է, էլ չես էլ ձգտում, էլի ինքնս կենթանալի եմ։ Ուրեմն մի հատ կետել ենք առանձնացրել, որը զույգի հետ ներդաշնակ հարաբերությունները, դե ասեց Տիգրանը, ընտանիքի ներդաշնակ հարաբերությունները, բայց մի հատ բան եմ ուզում ասեմ, նշում եմ ուզում անել դրա հետ։ Ուրեմն մեխի օրինակն եմ բերում, մեխին երկու կողմից, որ պլյուս մինուս 20 են տալիս, 20-ը անցնում, ինքը չի դառնում Ագնիս, ոչինչ չի ձգում։ Երբ որ ես մեխի վրա մի հատ պրովոլկա եմ փաթաթում, նույնց են ուսանք տալիս, ինքը ինչքան երկաթքա ձգումը Մագնիս է դառնում, ու համեմատում են տղամարդում այդ երկաթի հետ, որի փաթաթել էին պրովոկա, որ երբ որ կնոջ էներգիան փաթաթվում է իրեն, այսինքն կնոջ այդ փոխհարաբերությունները, ինքը դառնում է Մագնիս, ու չգիտես ինչի, մեկը գործերը լավ ա, ստեղից են կաչում, ստեղից են ֆինանսները շատացան, այդ հենց ֆիզիկայում այդ օրինակը կա էլի տղամարդու հետ կապված։ Եվ մի հատ բան կա, որը էլի ակնհայտ չի, բայց կա, այդ հին ուսմունքներում կա, հայրիկի հետ, ֆինանսի հետ կապված, եթե, օրինակ, աղջիկը հայրիկի հետ կապված խնդիր ունի, հա, չի ներել, որ իրանց թողել է, կամ չգիտեմ, այնտեղ փոքր ժամանակ մի քիչ բռի ա եղել, և այլն, չի ներել հորը, իրա մոտ ֆինանսական խնդիրներ կան, գործի հետ կապված շատ լավ աշխատում, բայց միշտ նույն տեղում դոփում է, և մայրիկի հետ խնդիրները, եթե աղջիկ ունի մայրիկի հետ խնդիրներ, ամուսնության հետ, ընտանիքի ներսում երեխաների հետ խնդիրներ, անգամ չունեն է երեխա, էլի, ու Դմիտրի Տրոցկի ամենա ճանաչած մարդն է, որ այդ խնդիրը առաջաբերում, ու ինքը ասում է, ծնկներ ունեք, ծնկներ ինչի համար են, ծնկաչոք եք լինում, ներողություն եք խնդրում, որ դուք եք որոշել չարանալ իրա դեմ, հա, ինքը ձեզ էս աշխարհը բերել, այդ էր իրա գործը, մնացած ինչ տվել է, գող պիտի լինեք, շնորհակալություն եք հայտնում իրան, հա, ու մեկ էլ շատ շատ էր այդ Տրոցկի դասերին, որ գալիս են, ասում են, որ հա, գիտեք, տարօրինակ ձևի փոխվեց իմ ֆինանսական վիճակը, ասենք ոնց որ բացվեց միանգամից բոլոր կանալները, որ չգիտեմ ինչի փակել, նու կա տենց բան, մաքրություն, մաքրության հետ կապված, էլի ոչ ակնհայտ բաներից է, որ երևի բոլոր շատ ուսմունքներում կա մաքրության մասին, որտեղ կա մաքրություն, ընդեղ կա այդ բարգավաճման էներգիան, լիություն, գալիսագումը, որտեղ կա կեղտոտություն, հին իրեր, չգիտեմ ինչ-որ չդասավորված վիճակ, տեղ բանը, ճահճացումը, հա, ֆինանսական, ու այդ մաքրության պրակտիկան, որ ասեցի, գնացեք թափեք տնից ինչ-որ կա, ինչ-որ հին բան կա, ու բերեք, հա, Բերեք, մի հատ մանկա, որ ասում է,
ոչ միայն իրերից է պետք ազատվել, այլ նաև երջանկություն չբերող մարդկանցից է պետք ազատվել, այն մարդիկ, ովքեր ձեր չեն երջանկացնում անում, այսինք, չգիտեմ, հարևան, որ ամեն օր ինչ-որ բացական բան ասում, փակում եք իր հետ. Կարելի՞ է բան ասել մի կարճ բան։ Ասա։ Ունեք իմ տեսանկյունից, էլի համեմատեմ մարդուն ծառի հետ կամ թռչունի, չկա մի թռչուն ու ծառ, որ ինչ-որ երջանկություն չբերի, էլի կամ իր պտուղի մեջ բարի չլինի, այսինքն լուսավոր կետ չլինի, էլի։ Ես տենց եմ տեսնում, էլի բոլորին, որովհետև ընդհանուր, որ նայ մենք ընդհանուր, բոլորս մեկ ենք, էլի դառնում, մեկ մարդ ենք դառնում։ Հա, բայց եթե օրինակի համար չես կարողանում, հիմա այդ մանկարտակը չունես, որ այդ մարդու լույսը տեսնես, այդ մարդուց վատն ես տեսնում, հա, անշատ դժվար է դրանից ազատվել։ Հա, բայց ասենք, ո՞վ հասնես ինչ-որ մանկարտակի, որ բոլորի լույսը տեսնես, բոլորի լույսը վառես, այսպես ասած։ Բայց եթե չես կարողանում, ավելովա շրջանցես, ինչի համար մտնես այդ բանի մեջ, որ էներգիա ստանի եւ այլն։ Չգիտեմ, պահես ընկերներ, որոնք անթաքվում են քո հետ, չգիտեմ, դժգոհ են, նեղանում են, խռով է պահում, չգիտեմ, ինչ են հասկանում, չեմ ասում ջնջել ես մարդկանց ոչնչացնել։ Մարդը ստեղծված է բներեք ծրագրով, պտես պիտի լինի։ Ոնսոր արդյոք գալիս ամեն տրամադրություններով, չէ՞, դա պիտի լինի, ռենկարնեսը է փուլերն, այսինքն մենք հո մենակ ես կյանքով չենք սահմանափակվել, մենք միջև գերագույն բարձանալու ենք, բայց հերթականության, ոնց որ սերն է, հերթականության ծրագրավում։ Մենք ուզենք, չունենք, չուզենք, միլիարդատերն ենք լինելու, աշխատել ենք տիրելու, ասենք մեծանալու ենք, որովհետև մեր ժամը, երբ որ հասնի, մենք ուզենք, չուզենք, բարգավաճել ենք։ Մենք ես սրանք ասում ենք փորձառություն, ասենք ճանապարհներ են, ու յուրաքանչյուրս էլ հասնել ենք, դա այդ է ծրագիրը, տրամադրությունների շերտերի միջով մենք հավերժ հասնել ենք, ուզենք թե չուզենք, տենց է։ Հիվանդություն թարգմանը նշանակում է չիմացություն, էլի, որտեղ աշխարհում չկա մի հիվանդություն, ասում որ ասում են ռակ բան, ասում են ինչքան ռակ կա, տղեք ինձ եք ձեր ցավերը բաներ, եթե ցավեր կա, որովհետև նշանակում է չիմացություն է հիվանդության հետ կապված խնդիրը, էլի իրականում այս թեմաները լավ լայնածավալ թեմաներ են, իրանց մոտի կարելի է օրերով ամիսներով խոսել, եկեք հա դասի թեմայի մեջ արագ տեղավորվենք, անջատենք տեղասախացիկ ու շատ հարցեր քննարկենք, հա։ Հա, այդ լրելու պրակտիկան ասեցի, որ օգտագործեք, եթե հնարավորություն ունեք, թե կուզ ամիսը մի անգամ լրելու պրակտիկա կազմակերպեք, հա, այսինքն վերցրեք ազատ օր, թե կուզ եթե շաբաթկիրակի ունեք երեխաները ինչ-որ տեղ են ուղարկում, ձեր համար, մենակ ձեր համար լրելու պրակտիկա արել, շուտ քնել, շուտ արթնանալ, դա է շատ օգնում, հա, ժամը 9-ին քնել, էլ չասը մետել, էլ էլ շատ երկար գրքերում լեկցիա, այդ ժամը 9-ին քնելը, մարդու ցիկլերը եւ այլն եւ այլն, բայց կա այնպես բան, որ եթե մի շաբաթ փորձեք ժամը 9-ին քնել, ձեր խնդիրները երթով իրանք իրանք քնի մեջ լուծվում են, որ լուծումները գալիս են եւ այլն, շատ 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 հետաքրքիր բաներ ա լինում։ Ռեժիմում, նաև ռեժիմում, մարդու օրգանիզմը ռեժիմի նոր ապրելու ժամանակ շատ մեծ փոփոխություններ է դեպի լավ, հիվանդություններ կան ուղղակի վերանում են զուտ մենակ ռեժիմի պատճառով։ Շնորհիվ։ Սպորտ, ֆիզիկական ակտիվություն, որպեսզի էներգիաները հոսեն, հա, այդ էլ, եթե չկա տենց սպորտմեն, որ հաջողակ չլինի, որովհետև իրոնց մեջ շատ ուժեղ էներգիա է հոսում, հրաժարվում կարմիկ սնունդից։ Կարմիկ սնունդը ինչ է, օրինակ, երբ որ դուք նրանց կենթանում ես եք ուտում, ինքը այդ վախեր եք, ամեն ինչի իր ամեջը, հա, երբ որ հրաժարվում ես այդ կարմիկ սնունդից, մաքուր ես մնում էլի, ու որոշ ծերմեր ցանում ես հենց դրա շնորհիվ, այսինքն ինչ որտեղ կյանք ես փրկում, հա, դրանով արժանիք ես ստեղծում, մի տեղ էլ քո կյանքը փրկվելու, հա, այդպես։ Մեկ այլ մարդու ապահովել աշխատանքով կամ կրթությամբ, արեք այդ բարեգործությունը, այդ մասին շատ խոսեցինք, սիներգիա, երևի հայերեն, սիներգի անգլերեն, չգիտեմ գիտեք, այդ սիներգիի երևույթը ինչ է, որ մեկին գումարած մեկ, մեկ էլ հազարա դառնում, նայած էլի, կամազեր մեկին գումարած մեկը 5 դառնա, բայց ուժեղ բաների դեպքում մեկին գումարած մեկը հազարա դառնում, ոնց, ու այդ երևույթը Նապոլեոն Հիլն է ուսումնասիրել,
ուղի բաղկած է, ինքը իրական ասում որ ես մարքեթինգային վերնագիր է, բայց շատ լավ գիրք է, ու ոնդեն ինքը ուսումնասիրում է բոլոր են ամերիկայի բոլոր այդ միլիարդերներին, որոնք հասել են ինչ-որ բանի զրոյից, ու ինքը ուսումնասիրում տեսնում որ բոլորը ինչ-որ խմբի մեջ են եղել, այսինքն քննարկել են, բայց իրար նկատմամբ բաց են եղել, իրար նկատմամբ իրար աջացնելու մտադրության պետ է հետա, ունեք Ford-ի դեպքում ինքը նկատում է, որ Ford-ի կինն է եղել, այդ սիներջան բանի հետա, կնոջ հետա եղել այդ փոխանակությունը, մի խոսքով, ոտա անգամ սենց արտահայտություն կասմ է, եթե Հիսուսն ու Բուդդան իրար հանդիպեին, մեկին գումարած մեկը կարարտար միլիոն էլի, ոչ թե ընդամենը 5, այդպես. Պարտքեր, հիմա պարտքերի թեման մի փոքր ասեմ, հա, ինձ թվում է ցանկացած մարդ ունի կամ պարտ, կամ հիպոտեկ, կամ տվել է պարտ, կամ վերցրել է պարտ եւ այլն։ Տեսեք, ցանկալի է պարտքեր չվերցնել, չունենալ պարտքեր, ունենալ էլ նույնպես, այն նապալոն հիգիենիկը բոլորին ուսումնասիրել, ասում է բոլոր հաջողակ մարդիկ ունեն մի փոքր գումար պահած, ոչ թե պարտ։ Բայց եթե հիմա ստիպված եք, ունեք պարտքեր, հիմա տենց է պետք, հա, դե հետևեք ձեր մտքերին ու զգացողություններին։ Եթե դուք սրտից հավով եք ամեն անգամ, պարտքերի մեջ եմ չեմ կարողան գործունունդին, որովհետև նվեր չեմ կարող առնեմ, հա, կամ չգիտեմ, ընդեղ սրտից հավով եք տալիս, բան պարտք պիտի տամ, կամ վճարում պիտի անեմ, այդ զգացողությունը ու այն մտքերը, որ առաջանում են այդ պարտք ունեցողի սնանք վիճակի, այ դրանք են բերում էլի սնանքություն, եթե դուք պարտք եք վերցրել, բայց սիրո վերցրեք, շնորհակալությամբ տալիս եք, ու դուք չեք մտնում այդ սենց վիճակի մեջ, ինչի ազդի ձեր վրա, ու քիչ ազդի էլի, բայց ամեն դեպքում պարտքը տանում ահագին էներգիա ու ցանկալի է չվերցնել, հիմա երբ որ ձեզ են պարտք, եթե ձեզնից գումար են ուզում, տվեք այնքան, ինչքան որ եթե հետ չտա, ձեր սիրտը բաց կմնա իր նկատմամբ, այսինքն չեք չարանա, չեք ջնջի իրան ձեր կյանքից, չտվեց նելում ենք քո պարտքերը, դրանից ավել մի տվեք, եթե չտվեց, ասենք թե ավել եք տվել ու չի տալիս, ինչ ենք անում, ասում ենք, թող ինձ ավելի շատ գումար գա, որ դա իմ համար ճնջին բան լինի, հա, մտքով, եւ նելում ենք իրան այդ պարտքը, մտքով չենք ասում, չբերես, ուղղակի ասում ենք, դու էլ ինձ պարտք չես, նվիրում եմ քեզ, ես չեմ ուզում այդ պարտքը, չեմ ուզում այդ գումարը, մտքով տալիս ենք իրան, հենց մտքով տալիս ենք գումարստանում հետա տալիս, մեկ, երկրորդն էլ մենք այդ բանի մեջ չենք լինում, այդ կապանքի մեջ չենք լինում, պարտատիրոջ, որին չեն վերադարձրել, այդպես, եւ մեկ էլ մի հատկացի բանը, որ ես եմ էլի նկատել իմ կյանքում, երբ որ ինչ որ ֆինանսական վիճակի ա գալիս կազմակերպությունը, ու դու պիտի ավելացնես, հա, ասենք լավ, այս տարի այսքան շրջանառություն է, ու դու ուզում ես մի մանկատար վեր, չի լինում, լավ, ասես, ինչ անել, թե կուզ ընտանիքում, չէ, աշխատավարձդ այսքան ա, լավ ես աշխատում, չի լինում, ստոպ ա եղել, այդպես մի հատ կուրս անցա, որ հելի սկսնանք բիզնեսմենների կուրսեր, ինքը շատ հետաքրքիր էր ընկանում, որ չէր խոսում բիզնեսից, չներ բիզնես կուրսեր, ինքը ասում էր, որ տնօրենի բոլոր վախերը ու մնացած բլոկերը ուղի համեմատական են ֆիրմայի ֆինանսների, նույնը կնոջ տղամարդու, հա, ընտանիքի հետ ֆինանսով ապահովում, ասած բոլոր վախերը ուղի համեմատական են ձեր ֆինանսներին, եթե դուք վախերից ազատված եք, աշխատում եք ձեր վախերի վրա, բաց եք թողում վախերը, ֆինանսները իրան գալիս են հեշտ, բլոկ չեք ունենում ֆինանսների նկատմամբ, այդպես, եթե բան ունեք ավելացնելու, ավելացնեք, մնաց մի հատ թեմա, հոգևորի եւ ֆինանսականի համաչափությունը, այսինքն օրինակ, եթե ձեզանից մեկը հիմա միլիոնատեր լինի կամ չգիտեմ, միգուցե բոլորը, իրան հետաքրքիր է, հա, ինչ է նշանակում հոգևոր ու ֆինանսականի համաչափ զարգացում եւ այլն, այլ բանն ենք այս նախորդ թեմայից, չէ, ասում ենք, սա այս սլայդը իրականում տրթատի հետ ենք, հա, մեր ուսուցչի հետ ենք ահագին երկար քննարկել, ինչ ա դա նշանակում այն մարդու համար, ով որ օրինակ չի ուզում ոչ մի բան ուսումնասիրի, որևէ հոգևոր ուղղություն, գրականություն եւ այլն, բայց ինքը բիզնեսի մեջ ա, ինքը ուզում ա, հա, լինի մաքսիմալ հաջողակ ու մաքուր այդ առումով, հիմա առաջին հերթին, որ ձեր ստեղծածը համընդհանուր բարիք լինի, այսինքն այն ինչ որ ձեր բիզնես դուք ստեղծում եք, դա համընդհանուր բարիք լինի, զենք չեք ստեղծում, հա, նարկոտիկ չեք ստեղծում,
համընդհանուր բարիք եք ստեղծում, կազինո չեք սարքում։ Հիմա երկրորդը գիտակցում, որ սերը եւ կարեկցանքը դրսեւորում են մյուսների ծառայելու միջոցով, այսինքն եթե ես հասկանում եմ, որ իմ արտադրանքը ծառայությունը տալիս եմ ուրիշին, դա իմ սերն եմ դրսևորում, հա, իմ կարեկցանքն եմ դրսևորում, ու այդ փոխանակությունն է լինում, հա, հետո հոգատարություն աշխատակիցների, հաճախորդների, մրցակիցների ու մատակարարների նկատմամբ։ Օրինակ, այդ հոգատարությունը մեր ոնց է ծեր, եթե պատվերը վերջացրել ենք, մեր մատակարարների հետ գնում էինք օրինակ կրակելու ինչ-որ տեղ, հա, գնում էինք ռեստորան, շնորհավորելու իրար, որ մենք դա արել ենք, դու կարել մատակարարա էլի, ի գումար ես տվել, ստացել ես, հա, ինչի համար իրա հետ կիսել այդ հաջողությունը, բայց չէ, այսինքն հոգատարություն բոլորի նկատմամբ, հա, այն աշխատողները, ովքեր շատ ջանք են արել, բայց իրանց աշխատավարձը շատ ավելի ցածր է, իրենց բոնուսներ տան, որտեղ ինքը շատ ջանքայց այս պրոյեկտի շրջանակներում։ Հետո մրցակիցները կարող են դառնալ գործընկերներ, հա, այդ մոռանալ այդ մրցակցություն, գաղափարը, ազնվություն, ամեն ինչ ու ազնվություն, անկեղծություն, հա, պետական օրենքների պահպանում, հարկերի վճարում, եթե պետական օրենքն ասում որ չի կարելի մարդու, չի գնամ արձակուր չտալ, ունեմ կամ պետք է արձակուր գնամ արդեն այսքան ժամանակ, կամ պիտի օրական այսքանից ավել չաշխատի, չի կարելի, կամ շաբաթ-կիրակի չի կարելի աշխատացնել մարդուն, չի կարելի չարաշահել, նու կարելի առաջարկել մեծ ավելավճարով այդ մարդը ինքնական բա ոչ թե ստիպել, որ ինքը գա, որ գործը չկործնի։ Հետո ու շատ դեպքերում եղելա, որ սուպերմարկետից գողություն են արել, հա, շատ ագողություն եղել ու կանչում են այս ոգևոր մարդկանց, ասում են ինչ անենք էլի, անդդ գողություն են, ասում են հարկերը վճարում եք, չէ, ասում են դե վճարեք, վակասում, ու իրոք տենց բան կա էլի, չեն տանի, եթե դու տալիս ես պետությանը, որտեղ դու գործունեություն կիրառում ես։ Նվիրատվություններ, հա, դե գիտենք, քրիստոնեության մեջ ասում են 10-րդ տուր, ուրանն ասում են 30%, թե 25% տուր, հա, իրենք անում են, էլի շատ առատաձեռն անում են, տարբեր տեղեր, տարբեր չափեր են, բայց բոլոր ուսմունքներում կա նվիրատվություններ արա քո եկամուտի ինչ-որ չափով։ Պետք է ուշադիր լինել, որ ձեր գործունեությունը համախմբող է ու հանկարծ պառակտող չի, այսինքն այն ինչ-որ այն պատվերը, որ դու օրինակ հիմա Facebook-ում լիքը մեդիա գործակալություններ կան, որ իրենք սուպեր պառակտող գործունեություն են, հա, ու պետք է ուշադիր լինել, որ այդ մի բանը դուք չեք ամոթը, շատ մեծ վատ կարող եք ստեղծում և կենտրոնացում կարևոր և դրական երևույթների վրա, այսինքն դուք չեք լսի միլիոնատեր մարդկանց զրույցներում, դուք չեք լսի ինչ-որ բայ իմանցար, չգիտեմ ով, չգիտեմ ինչ արեց, չգիտեմ ես ինչ առավ ես ինչ, այդպես թեմաներ երբեք չեք լսի, ասենք իրանք խոսում են մենակ դրա, մի ես որ նոր էի գործի ընդունվել, մի տղա բանակից նոր էր եկել, ինքը իմ կողքն էր նստում, ես սովորացնում էի 4 ամսվա աշխատողը, իրան սովորացնում էի, ու ես ինչ ասում եմ, բա որ ես ինչ չանի, ասում եմ, ինչ ա նշանակում, բա որ չանի, վանաձորցի, հետո ասում եմ, բա որ ես ինչ չասնեմ, բա որ չկա իրա մոտ, էլ ես ասում եմ, իսկ եթե սենց, դենց չի կարա լինի, մենակ լավն եմ մտածում, այդ մարդում ոչ մի բարձական բան չկա, չի կար ոչ մի, իմ ոչ մի մտահոգություն չէր կիսում այդ մարդը, ու ինքը գիտեք, 5 տարի հետո ինքը դարձավ, ասենք, ես ինչ պաշտոնի, 7 տարի հետո ինքը իր կազմակերպությունը ստեղծեց, հիմա ասենք 300 հոգին անցել են, մասնաճյուղեր ունեն Հայաստանի բոլոր բաներում, Disney-ի հետ աշխատում են, Netflix-ի հետ աշխատում են, այդ մարդու ինձ հետաքրքրի, ինչ վատ բան ասում են, չի կարա լինի, իր իրականության մեջ դա չէր կարա լինել, ինքը չէ շարունակում այդ թեման, սա բաներ էլի, ու մենակ կարուցողական, կամ ասենք ինչ-որ էմոցիոնալ խոսակցություններ ալինում, մեկը ասենք ասում է, կնենց ասում, ասում եմ, բայց քեզ ոնց որ ունիս չհանեցին, հա, դե ասում հասկանում եմ խնդիրը, ինձ է, ու չկա այլ իրան, ինչ ասեն ասում, կապ չունի, բացարձակ չի մտնում բանի մեջ էմոցիոնալը, հասկանում եմ խնդիրը, կրուցյո, էտա, այսինքն կենտրոնացում կարևոր և դրական երևույթների վրա, էտ էր պատմածը, սերճացնենք, շնորհակալություն։